ես ասեմ, որ ձեզ շատ եմ սիրում, վստահ իմացեք, որ այդպես է։ Բայց ես ավելին ասեմ, Աստված մեզ բոլորիս սիրում է։ Իր կյանքից ավելին։ Ես վստահ չեմ, որ այստեղ, ում որ չեմ ճանաչում շատ երկար տարիներ, ով ինչ չի ճանաչում, վստահ չեմ, կյանք կտամ իր համար, թե չէ, պարզ կարող եմ ասել, անկեղծ։ Բայց վստահ կարող եմ ասել, որ այստեղ բոլորիս համար ու այնտեղ դրսում եւ ամբողջ աշխարհում 7 միլիարդ եւ ավելի մարդկանց համար Աստված իր կյանքը վստահաբար տվեց։ Եվ տվեց այն ժամանակ, երբ որ ինքը սիրված չէր ժողովրդի կողմից, ընդունված չէր, մերժված էր, թքված ու անարգված էր, նրանց հեծում էին։ Մեկը դեմքը փակեց Հիսուսի եւ չիպոտով գլխին խփեց ու ասեց՝ «Դե մարգարեացի, գագոն քեզ խփեց թե գրիշը»։ Ծիծաղում էին տիրոջ վրա եւ Տերն նայում ու ասում էր՝ «Հայր, վրեժ չլուծես, ների»։ Ես եմ ձեզ սարքել, Հիսուս կարող էր ասել, ես եմ ձեզ ստեղծել իմ մատներով, ձեր ականջները փորագրել, ձեր շնչառական օրգանները, ես եմ ամենը արել, դու երբեք քո թոքերը չես տեսել, բայց ես դա մատներով եմ ստեղծել, դու երբեք քո սիրտ օրգանը չես տեսել, բայց ես այնտեղ այնպես եմ կառուցել, որ օրեկան մի քանի տասնյակ լիտր այրունը գնա ու դուրս գա, որ դու ապրես, բայց դու այսօր ինձ վրա թքում ես ու խաչում ես, Հիսուս չասեց դա։ Հիսուսն ասեց, «Հայրների, ես այս մարդկանց համար կյանքս տալիս եմ»։ Եթե միայն հենց նրանց համար լիներ ու վերջ, ես պատրաստ էի նորից կյանքս տալու։ Ուղղակի ուզում եմ ասեմ, այս Հիսուսին եմ ես սիրում և պաշտում։ Այդ Հիսուսն այստեղ է, որտև իմ Հիսուսը մեռավ, բայց մեռած չի։ Այս բառերը միշտ սիրում եմ ասել, նա մեռավ, բայց նա մեռած չի, նա կենդանի Աստված է, նա հարություն առել, հալելույա։ Նա հարություն առել եւ ավելին, նա ունի կամք լինելու այնտեղ, որտեղ անգամ երկուսը կասեն Հիսուս, երկու հոգի ուղղակի կասեն, արի կանչենք Հիսուս, արի նրան կանչենք, չգիտենք կգա թե չէ, բայց եկեք կանչենք։ Եվ Տերն ասում է, եթե իմ անունով երկուսն էլ հավաքվեն, երեքն էլ ավելանա, բայց եթե չավելանա էլ, երկուսը միաբանվեն, ես այնտեղ նրանց հետ եմ, նրանց մեջ եմ։ Այսօր շատերը հավաքվում են, ոգիներ են կանչում, շատերը հավաքվում են, գուշակություններ են անում, գիտեք, շատերը հավաքվում են, ինչ-որ բաներով են զբաղվում, բայց մենք այստեղ հավաքվել ենք տիրոջը կանչելու, որը փառավոր է և բացարձակ լույս է, նա անմատույց լույսի մեջ է բնակվում, այդ լույսը ստեղծված չէ, մատուցված չէ, այդ լույսը անստեղծ է և այդ լույսը հենց ինքը Աստված է, սիրի նրան, պաշտի նրան, դրանից միայն օրհնություն կվերցնես։ Եթե մի ամբողջ կյանք մերժել ես նրան, բայց ոչ թե ուղղակի բարերով չեմ հավատում, միգուցե անգամ ասել ես, մեռնեմ Աստծո զորությանը, ով չի հավատում, քեզնից էլ լավ եմ հավատում, ես միայն ուրախ եմ։ Կարծում եք, ինչ-որ մեկը ինձ կամ որևէցե մեկին այստեղ հավատացյալ քրոջ ձեղբորս վիրավորում է, որ ասում է, քեզնից լավ եմ հավատում, իրանք չգիտեն, որ մեզի լավություն են անում, կոմպլիմենտ են անում, բայց դա այդպես չէ, դա ընդհանեն ինքնապաշտպանություն է, դա ընդհանեն ինքնապաշտպանություն է, որ դու չասես, դու լավն ես, ես վատն եմ, բայց հարցը դա չէ, ես լավը չէ, որ Հիսուս ինձ փրկեց, ինչ-որ մեկ էստեղ լավը չի, որ եկեղեցու անդամ է ու հավատում է Հիսուսին և ամեն օր աստվածաշունչ է կարդում, լավի վատի հարց երբեք չի քննարկում Աստված, այլ Աստված քննարկում է որոշում, կամք, ինչ-որ մեկը որոշեց հավատալ Աստծուն, ինչ-որ մեկը կամեցավ գնալ եկեղեցի, բայց ինչ-որ մեկը ստացավ հրավեր և լսեց Աստծո ձայնը, որ արի ինձ, ընդունիր ինձ, ճանաչիր ինձ, և մարդը ժամանակ չունեցավ, մարդը մերժեց։ Քույրեր, եղբայրներ, Հիսուս կթաքի քո սրտի դուռը այնքան ժամանակ, քանի դեռ շունչդ քո մարմնի վրա է։ Հույս չունենաս, Տերը քեզնից և այս աշխարհում ոչ մեկից ձեր չի քաշելու, մինչև վերջ։ Ես մեկ անգամ Աստվածաշնչում կարդացի այս հատվածը, դիտավորությամբ եմ ասում մեկ անգամ, որ Աստված հույսի Աստված է։ Գիտեք ինչ այնտեղ գրված, ասում է, «Աստծո հույս ունեցեք»։ Շատ եմ մտածել, ինչ է սա նշանակում, ասենք Աստված ամեն ինչ գիտի, ինչ հույսի մասին է խոսքը, մենք հույս ունենք այն, ինչ որ չենք տեսել, բայց լսել ենք, երբ որ ինչ-որ մեկը զանգարում է, մեր բարեկամ հարազատներից ասում է, Միացյալ Նահանգներից, ցանկալիա զանգարեն Միացյալ Նահանգներից, և ասում է, քեզ համար գումար եմ ուղարկե, վայ ինչ ես տենց բան արել, պետ չէր և այլը, բայց ասում ենք ինչ լավ է, ուրախանում ենք, և ինչ ենք անում, հույսով սպասում ենք։ Եթե մի քիչ ուշանում ա զանգարում, ասում ենք, ախպերս, նես չի, որ այդ գումարի կարիքն ենք, ուղղակի տեղ չի հասել, ինչ եղա, հույսով սպասում ենք, սպասում ենք հույսով այդ գումարին, լսել ենք, բայց չենք տեսել,
Աստված այս գործընթացի մեջ գոյություն չունի, նա ամեն ինչ տեսել է։ Նա ամեն ինչ գիտի, նա միջև սկիզբը դնելը տեսել էր սկիզբը եւ տեսել էր նաեւ ավարտը։ Իմ եւ քո եւ ամբողջ աշխարհի։ Ամեն։ Մեկ խնդրանք մեր կարգ կանոնի ծառայողները խնդրում են բջային հեռախոսներ, եթե կարելի անջատեք, կամ էլ անջատեք, Փարտիրոջը, որ ձեզ չխանգարեն, ինձ էլ չխանգարեն, Տեր օրհնի։ Աստված ամեն ինչ տեսավ, ուրեմն ինչի մասն է խոսքը, հույսի Աստված։ Ինչ հույս ունի Աստված, այդ ինչ հույս է։ Նա գիտության Աստվածն է, նա ամենակարողն է, նա ամենագո Աստված է, նա ամեն ուրեք է։ Չկա մի արարած նրա աչքերի առաջին թաքնված, չկա։ Դավիթն ասում է. Միչև ծովի հատակիչն եմ, քո հոգին այնտեղ է։ Թևեր առնեմ, լուսնի ետև անցնեմ, դու այնտեղ ես, դու ինձ կգտնես։ Լեռների ետև է գնամ, դժոխ կիչնեմ, թվացյալ, որ քո ներկայությունը այնտեղ չէ, դու այնտեղ ես։ Անգամ դժոխքը, դու այնտեղ ես, դու ամենտեղ ես, դու ամեն ինչ վերահսկում ես։ Ուրեմն չեմ կարող Տեր թաքնվել, դու ամեն ինչ գիտես, դու ամենտեղ ես։ Ուրեմն ինչի մասն է խոսքը, հույսի Աստված։ Ինչ հույս ա սա։ Գիտեք ինչ հույս ա։ Հետարքիրա, որ Աստված հստակ ճշտ գրիտ գիտի ով կապ աշխարհի եւ ով չէ, բայց սա Աստծուն չի խանգարում, որ ինքը հույս ունենա, որ Գագոն կապ աշխարհի, որ Գեղանուշը կապ աշխարհի։ Գիտեք, այս հույսն էր, որ Քրիստոսին բարձրացրեց խաչի վրա։ Այս հույսն էր, որ ասեց Հայր ինձ խոցողին, որ հիմա Գեղարդը մցրեց իմ կողը, ես ներսից բռնեցի այդ Գեղարդը ու ասեցի, ապրի, սիրում եմ քեզ։ Այդ այրունը, որ դու թափում ես, հիշիր, քո համար է թափում։ Գիտեք, որ խոցողը ապաշխարեց։ Հովանեսը ակնարկում է, ասում է, ով նրան խոցեց, տեսավ եւ հետո վկայեց, ու ինքը գիտի, որ իր վկայությունը ճշմարիտ է։ Եթե պատմության կամ այդ ֆիլմերը դիտեք, այդ ուրեմն հռոմեացի զինվորի մասին, ինչպես ա նա ապաշխարել, գրվածները կան, որ նա գիշերները քնում է եւ հիշում է այդ խոսքերը, որ Տերն ասում էր ների, էլի, էլի, լամա սաբակթանի, իմ Աստված, ինչու թողեցիր, եւ այս զայները իրեն հանգիստ չեն տալի, եւ վերջո նա գտնում է քրիստոնյաներին, որոնց մահվան դատապարտություն կար, եւ դառնում է քրիստոնյա, եւ Ներոն կայսրի հրամանով կամ ինչ որ մեկի նահատակվում է, բայց այդ Գեղարդով, որ նա խոցեց, թվացյալ, որ վերջ դրեց Հիսուս Քրիստոսի կյանքին, դա սկիզբն էր իր նոր կյանքի եւ վերստին ծնունդի, ով կարող էր այսպես անել, միայն Տերերի Տերը, արքաների արքան, սիրում եմ Տիրոջը։ Այստեղ մարդ կա, որ սիրում ասում, «Փառք ես Տեր Հիսուս»։ Ուրեմն եկեղեցում ենք, «Փառք ես Տեր»։ Իսկապես, եղբայրները շատ հետաքրքիր ներկայացում ցույց տվեցին այս պատմվածքը, որ քթի տակ չգիտես ինչ է կատարվում, բայց ամբողջ տիեզերքից գիտություն եւ տեղեկություն ունես։ Հետաքրքիր է, մարդը սիրում է ասել, որ ես գիտեմ։ Սիրում է ասել, որ ես գիտեմ։ Գիտեք, մարդն ասում է, ասում է, Աստուով ա տեսել, որ ես հավատամ, ես չեմ տեսել, ես իրան ուրիշ բան եմ հարցում, ասում եմ, սիրտ օրգանը տեսել ես, ասում ա չէ, ասում եմ, բան չես համոզված, որ դու ունես, կարողա չունես, ընդե ոչ մի բանը չկա, այդ քեզ թվում ա, որ տենց բաբախում ա, ոնց ասում է, ոնց կլի թվա, բայց ինչ գիտես կա, դու երբևէ, քո ասենք, չգիտեմ, լավ, ավելի խորը բան ասեմ, հոգիդ տեսել ես, ոչ, բայց դու կենդանիներից տարբերվում ես հենց դրանով, որ դու հոգի ունես, որտև կենդանիներին Աստված ստեղծեց հողից ու գիտական աշխարհը դա ապացուցում է, մարդու մարմինը ստեղծեց հողից, գիտական աշխարհը դա նույնպես ապացուցում է։ Մեր եւ կենդանիների մեջ մարմնի իմաստով տարբերություն չկա։ Նրանք ունեն լեզու, մենք էլ ունենք, նրանք ունեն ականջներ, մենք էլ, աչքեր, բերան, հասկացողության մեջ ձեռք, ոտք եւ այլն, բայց նրանք չունեն Աստծո շունչը, Աստծո հոգին։ Եվ նրանք ասուն չեն, նրանք անասուն են։ Մտածել ես սրա մասին։ Ինչու ենք մենք ասում անասուն։ Սա վիրավորական չի, այսօր մարդիկ իրար են ասում, դրա համար հենց լսում են, ասում են, ի՞նչ ասիր։ Ուղղակի ասեցի, նա ունակ չի ասելու։ Անասուն է։ Իսկ մենք ասում ենք, խոսում ենք, ունենք բանականություն, կամք, որոշում, ընտրություն, որտեղ մենք Աստծո պատկերով նմանությամբ ստեղծված ենք։ Հալելույա։ Եվ քեզնից մեծը աշխարհում չկա։ Դու կատարյալ ստեղծագործություն ես Եդեմի պարտեզում։ Դու գլուխ գործոսն ես Աստծո ձեռքի բոլոր գործերի։ Քո նմանը չկա, դու կատարելություն ես։ Դու կատարելություն ես, ես կատարելություն եմ։ Մենք չպահեցինք Ադամից, մեր նախահորից սկսված։ Մենք բոլորս մեղադրում ենք Ադամ եւ Եվան, որ մեղ չգործեն, միշտ կվայելենք Եդեմի պարտեզը։ Առուսների, արջերի հետ ոչ մի իսկապես հակառակություն չէ լինի, ուժեղը սպանի թույլին եւ ուտի։ Չէ լինի։ Ու վերջ։ Մենք էլ կուտենք պտուղ բանջարեղեն ու այդպես հավիցյան։
Այս սաղ ադամ Եվանը նեղա, մենք ինչ անենք, այսօր առիթ ունես, մեղ մի գործի։ Ադամը մեղ գործես, մեղադրել գիտես, Կարեն, մեղադրել գիտես, ինձ եմ ասում։ Բայց Տերն ասում է, այսօր քեզ կա երկրորդ հնարավորություն։ Քրիստոս խաչը բարձացավ և տվեց այդ առիթը, ուրեմն ընդունիր Հիսուսին, էլ մեղք մի գործիր։ Դեր Աստված ոչ մեղ չգործեն, գործտեղը սաղ սուտ են խոսում, սուտ չխոսեմ, գործից քանեն, թող անեն։ Բա որ սուտ են խոսես, երկինք չեն թողելու, որն ավելի լավ։ Գոնե այդ հարցի համար լուծում կլինի, ուրիշ աշխատանք կգտնես, բայց որ երկինք չմտար, երկրորդ երկինք գոյություն չունի։ Մտածել ես սրա մասին։ Քրիստոս այդ շանսը առիթը տվեց ինձ, և ես վերցրեցի։ 17 տարեկանում ընդունեցի Հիսուսին, որպես իմ անձնական Տերը և Փրկիչը։ Եվ ասի Տեր, ես այլևս ուզում եմ ատել սուտը, հայույանքը, ծխախոտը, խմիչքը, ցանկությունները, ուզում եմ մերժեմ հարստանալու մոլուցքը։ Այնինչ դու կյանքում կտաս, կգոհանամ, այնինչ չես տա, առավել կասեմ փառքես։ Ուրեմն այդպես էր պետք։ Ես որոշեցի հնազանդվել։ Ես որոշեցի չհրամայել, չպահանջել, չտրտընջալ, ես որոշեցի լսել, ընդունել և ասել այո և ամեն։ Եվ ասեմ ձեզ, Հիսուսը իմ կյանքի հետ վատ չի վերաբերվում։ Նա լավագույնը արեց իմ կյանքի մեջ, որ երբեք ես չէի կարող դա անել։ Աստված ինձ տվեց այսքան մեծ ընտանիք և ավելին, որը երբեք չէի կարող, ոչ իմ դրամով, ոչ իմ որևէցե մեկ, եթե անգամ կարծյալ ունենայի հեղինակությունով, ունենայի։ Այսօր հարուստներին ու հեղինակավոր մարդկանց չակերտավոր, գիտեք ինչն է վախեցնում, որ իրենց շուրջ բոլոր եղողները անկեղծ չեն իրենց հետ։ Սուտ եմ ասում։ Անկեղծ չեն, իրենք ասում են ցավը տանեմ, մեռնեմ կյանքի դիվալ, բայց գիտեն տես բան չկա։ Հենց առաջի պարագային այն ասողը կարա իրեն տրորի ու անցնի, եթե շահ չունենա։ Այդ մարդիկ գիտեն սա և ապրում են այդպես։ Բայց հլը մեզ հարցրեք, այստեղ դալիճում նստած Երևանում ամբողջ աշխարում մեկի հետ, որևէցե մեկ կապ չունեմ բիզնեսով, որևէցե մեկ ֆինանսական, որևէցե մեկ շահի, ինչ-որ կապվածություն ստեղ ոչ մեկի հետ ես չունեմ, բայց ստեղ ամեն մեկի համար ես իմ կյանքը կդնեմ։ Հույս ունեմ դուք էլ, ալելույա։ Եվ բոլորին ասում եմ, իմ քուրերն են, իմ աղբերն են, և դա գործնական կյանք է, դա խոսք չէ։ Մեր, այսպես ասեմ, հա, եկեղեցական ընթացքը և հոգևոր կյանքը, դալիճային չէ։ Ով ավելի լավ ճանաչում է, գիտի, դալիճային չէ։ Մենք իրար այցելում ենք, մենք իրար հանդիպում ենք, մենք ցավի ժամանակ իրար կողքի ենք։ Ուրախության ժամանակ է, որ հրավիրում են էլի Փարտիրոջը։ Մենք ընտանիք ենք։ Ով կարող էր սա անել, միայն Հիսուսը։ Երբեք իրար չճանաչած մարդիկ, որ անցյալում անցել ենք իրար կողքով և ասել ենք, «Էս ով էր»։ Ինքն էլ էր ասել, «Բա էս ով էր»։ Մի օր էլ հանդիպել ենք, ասում ենք, «Վայ Հիսուս, օրհնի քեզ, ոնց եմ քեզ սիրում, այդ ոնց եղավ»։ Ժամանակին օտար էինք, Քրիստոսով բարեկամներ դարձանք։ Հալելույա։ Էնպես որ Քրիստոսը կենդանի է, նա զորավոր Աստված է, նա է քեզ էստեղ բերել։ Ինչ-որ մեկ այստեղ նստած մինչև վերջ չի իմանում, թե ինչու է եկել։ Ես լուրջ եմ ասում, չի իմանում, թե ինչու է եկել, բայց ես ասեմ քեզ, Հիսուսը քեզ սիրում, այդ դրա համար դու եկել ես։ Բարի ես եկել Աստծո տուն, բարի ես եկել Քրիստոսի եկեղեցի, ուրախ եմ քեզ համար։ Մեզ ներեք, որ տեղի խնդիր ունենք, բայց ավելի ուրիշ ներողություն էլ կխնդրեմ, սա այն է, ինչ որ տարիներով մենք աղոթել ենք, որ քո տան մեջ թո տեղ չլինի, որ Հուկաս աղբերը տեղ չգտնի նստելու, հալելույա։ Որ այնքան մարդիկ սիրեն Աստծո տունը գալ, որ ամեն երկրի ամենամեծ դալիճները վարձակալվի կամ վերցվի Աստծուն փառաբանելու համար։ Քուրեր եղբայրներ, մենք շենքերի մոլուցք չունենք, հավատացեք ինձ, ես այս եկեղեցու հովիվն եմ ու հայտարում եմ, շենքերի մոլուցք չունենք, գիտեք ինչ, որտև այս շենքն է, գիտենք, մի օր քանդվելու է, մենք գիտենք, սա էլ անցնելու, մենք սա երկինք չենք տանել մեզ հետ, մեր սիրտը կապված չի այս շենքի հետ, երբ որ ժողովուրդը այստեղ չէ, սա քար և շինություն է ընդամենը, Գևորգ եղբորս կողմից կառուցված, Տերորդն աղբերս, բայց այս շինությունը առանց ձեզ, ընդամենը շինություն է, քար, ցեղ, հատակ, առաստաղ, ոչ մի զորություն չկա, ոչ մի զորություն, բայց երբ որ ես ու դու այստեղ ենք, զորությունը ներկա է, որտև Աստված է ներկա։ Աստված երբեք չտվեց խոստում վանքերի, տաճարների, շինությունների կամ դաշտավայրերի, անտառների, չընգծեց մի վայր, որտեղ կարելի է գնալ ու հանդիպել Աստծուն, վստահաբար, լեռան վրա, ինչպես Մովսեսը, Սինա լեռն էր բարձանում և այդ լեռը ծխում էր, վառվում էր, դղրդում էր, Աստծո ներկայությունը այնտեղ էր, հենց հատուկ Մովսեսի համար նաև։ Բայց Հիսուս եկավ և Հովանու 4-րդ գլուխն ասեց, «Սամարացի կնոջը,
Այն կնոջը, որը սամարացի էր եւ հրյաներ երբեք չէին խոսում սամարացիների հետ եւ նաեւ ճիշտ հակառակը։ Եվ ասեց. Ժամանակ կգա, Հիսուսն ասեց, ու հիմա է, որ ասուն պաշտողներն ու երկրպագողները կպաշտեն հոգով եւ ճշմարտությունով, ոչ այս լեռան վրա, որը դուք ասում եք ճիշտը ստեղ է, ոչ էլ Երուսաղեմի տաճարում, որոնք հրեաներն ասում են ճիշտն այստեղ է, ոչ տաճարում է Աստված ապրում, ոչ էլ լեռան վրա, Աստված կապրի քո գովաբանության, երկրպագության, պարզունակ հավատքիդ մեջ, հալելույա։ Այսինքն նաեւ Հայաստանում, այսինքն նաեւ ամբողջ աշխարհում, լեռներում թե, դաշտերում թե, շենքերում թե, առանց շենքերի, Տերը ներկա է, որտեղ որևէ մեկ բան չի որոշում Աստծո ներկայությունը։ Անկամ քո ծնկելն ու կանգնելն ու նստելն ու պարկելը չի որոշում Աստծո ներկայությունը, հավատա։ Քո հանդերձանքը չի որոշում Աստծո ներկայությունը։ Քո սիրտն է որոշում Աստծո ներկայությունը։ Ցավում եմ, որ որոշ դեպքերում շատ մարդիկ, հավատացյալ, հոգևոր, կրոնավոր Աստծո ներկայությունը սաղմանափակում են այս ժանակին, ինչ որ կառույցներով, հանդերձներով, ինչ որ տարբեր գործ ընթացներով եւ ասում են, եթե սա բացակայում է, Աստված ներկա չէ։ Ո՞վ ասեց։ Ո՞վ ասեց։ Եվ որ գադարացիների երկիր Հիսուս գնաց, դիվահարը խելագար էր, նա պատրաստ էր բոլորին պատարոտելու, հոշոտելու, բայց Տեր այնտեղ ներկա էր։ Նա բացարձակ մերկ էր, բայց Տերը նրա կյանքում ներկա էր եւ ասեց. Ազատվի, ես քեզ ազատում եմ, դև դուրս արի։ Հիսուսն այնտեղ էր, չպահանջեց կարգի բերել, Հիսուս բժշկեց եւ ամեն բան կարգավորվեց։ Հիսուս թող ինձ ու քեզ ազատագրի մեր կախյալություններից եւ նոր մնացած ընթացքը կկարգավորվի Հիսուսի անունով։ Մենք ներսը չմաքրած դուրս ենք ուզում զարդարել։ Մենք ներսը ուշադիր չեղած ասում ենք, թո դուրսը հարմար լինի, սիրուն լինի, մնացածը հեչ։ Էդ իմ ու քո համար, բայց Աստված եթե գա, դուրսը չի նայելու։ Աստված երբ որ գա, սիրտ է նայելու։ Որտեւ նա սրտի եւ հոգու Աստված է։ Դու այստեղ ես ընտրության առաջ նստած, չգիտես, կանաչն է ճիշտը թե կապույտը։ Ես ուղղակի X ինչ որ գույներ եմ ասում։ Դու ընտրության առաջ ես, չգիտես ո՞րն է Աստծո կամքը, բայց ուզում եմ ասեմ, դու գիտես, ուղղակի ինքդ քեզ խաբում ես։ Դու գիտես ո՞րն է Աստծո կամքը։ Ուղղակի այն որ դու գիտես, դու դա չես ուզում։ Հենց դրա համար էլ տատանվում ես, նեղվում ես։ Բայց Տերն ասում է, դու գիտես իմ կամքը։ Իմ կամքը հեքիաթները չեն, իմ կամքը խոսքն է։ Իմ բերանից ելած կարդա եւ տես, ո՞րն է իմ կամքը։ Փառք Տիրոջը։ Լինել անկոտրում, թույլ չտալ իրավիճակները, կյանքը ջարդի քեզ, կոտրի քեզ։ Դու չես է պատկերացնի ինչ լուրջ թեմա եմ այսօր ես փոխանցելու քեզ, ես էլ չեմ պատկերացնում, բայց հավատում եմ, որ Սուրբ Հոգին կանի, այնինչ որ խնդրել եմ ու աղոթել եմ։ Լինել անկոտրում, թույլ չտալ կյանքը կոտրի քեզ, ջարդի քեզ։ Այս կյանքը ունի իր դաժանությունները, ունի իր հետևանքները, ունի իր անակնկալները, տահաճ, անհաճելի։ Եվ Հիսուսն ասեց. այս կյանքում ապահովություն չկա։ Հիսուս երկիրը չի վայելել։ Հիսուս երկրավոր կյանքը չի վայելել։ Նա մերժվել է, նա դավաճանվել է, նա ուրացում է տեսել։ Նա իր եղբայրներից 4-ը հարազատ եղբայր ուներ։ Նրան մերժեցին, չհավատացին, ծաղրեցին։ Եվ նրա քույրերը չհավատացին։ Ամենամտերիմների կողմից մերժվեց, բայց Հիսուս չկոտրվեց։ Հիսուսն ասեց. Նայեմ եմ հիմա ձեր աչքերին, 12 աշակերտին, ասեց, բայց ես գիտեմ, որ ձեր մեջ մեկը կմատնի, եւ բոլորդ կուրանաք ու կթողեք կգնաք, բայց ես նորից ասում եմ, սիրում եմ ձեզ։ Գիտեք, եթե թույլ տար Հիսուսը զգացմունքներին, մտքերին կկոտրվեր։ Ինչ ինչա կոտրվելը, հիասթափվել։ Մեկուսանալ, մենանալ ու առանձնանալ, վերջ, ինձ ոչ մեկ չհասկացավ։ Այս կյանքի մեջ ես զոհ էի։ Այս կյանքի ինձ է չար կատակ խաղաց։ Եմ մարդը ջարդվում է, կոտրվում է, էլ չի հավատում, որ երբևէ կարող է վերականգնվել կամ թե վեր առնել։ Կյանքում կարող են լինել դժվարություններ, ամուսնալուծություններ, մահեր, բաժանումներ, կորուստներ, ամեն ինչ լինում այս կյանքում, որտեղ այս երկրավոր կյանքում դրախտ չկա։ Այս երկրավոր կյանքում Աստված բարեկեցություն քեզ չի խոստացել։ Նա քեզ խոստացել է իր առատ ներկայությունը եւ օրհնությունը, բայց իր խոստումը բոլոր խնջույքները երկնքի մասին են։ Ամեն։ Եվ երբ որ մարդը ճիշտ չի վերաբերվում այս կյանքին, նա կոտրվում է, նա անթատ կոտրվում է, նա անթատ կոտրվում է։ Ոնց որ ինչ որ մեկը մուրճը վերցած անթատ հարվածի ոտքից կամ ուսից, անընդհատ ցավը զգում եմ։ Ինչու՞։ Որտեւ ումից որ ակնկալում էի բարիք, չարիք եղավ։ Ումից որ ակնկալում էի օգնություն, առհամարանք։ Եվ նորից կոտրվեցի։ Հարց, ինչու է իր ակնկալում։ Ինչու է վերցել կուրությունը։
Ինչու էր վերցրել խապկանքը սրտիդ մեջ եւ թույլ տվեցիր որ քեզ ջարդեն քեզ կոտրեն դու սա կյանքդ կապեցիր անհատների հետ կամ մարդու մարմնի հետ բայց Տեր ասում է անիցիալ լինես եթե մարդուն քեզ ապավեն անես անիցիալ լինի այն մարդը որ մարդու բազուկ իրեն իրեն ապավեն կան եւ իրեն ամրություն վստահի մարդուն անիցիալ լինի այդ մարդը գիտեք Աստված ոչ թե անեցք է ասում այլ ասում է անեցք կլինի չարիք կլինի եթե կյանքդ կապես մարդու հետ ու ասես նա ինձ երբեք ու երբեք չի հիասթափեցնի լուրջես ասում ինքը դու քեզս հիասթափեցրի ինչի մասն է խոսքը ինքս ես ինձ եմ ինձ հիասթափեցրի ինչ որ պատրվել եմ զգացմունքներին ցանկություններին մտքերին խորհուրդներին բաներ եմ ասել որ երբեք չի հավատում որ կասեմ բաներ եմ արել որ երբեք չի հավատում որ կանեմ ինչ կասես նրա համար որ ես ինքս ինձնից հիասթափվել եմ բայց Տերն ասում է ոտքի կանգնի ես սիրում եմ քեզ Կա եւս իրական մեկ ճշմարտություն, ոչ թե եւս մեկ ճշմարտություն, այլ իրական մեկ ճշմարտություն, դա ես եմ, որը սիրում ա քեզ, ներում ա քեզ ու ընդունում ա քեզ, ոնց որ կաս, արի ինձ, ալելույա, ես քեզ կլվանամ, կմաքրեմ, ես քո կոտրված թևերը կնորոգեմ, դու նորից կարող ես ճախրել այս կյանքի մեջ, դժվարությունը կգա, բայց դու այլ էլ չես վերացի այդ դժվարությունը, էլ չես նստի ու չես լացի, դու կկանգնես ու կասես, այնից ինչ չսպանեց, ավելի ուժեղ դարձրեց, Հալելույա։ Եվ ասեմ ձեզ, հաղթողներ չեն ծնվում, հաղթողներ դառնում են։ Իսկ առանց պատերազմի հաղթողներ չկան։ Ես խոսում եմ կյանքի պատերազմների մասին, որոնք այնքան տահաճ ու անհաճելի են, որ մենք ամբողջ մեր կյանքը վատնում ենք խուսափելու, փախնելու, թաքնվելու այդ պատերազմից, եւ ասում ենք հանգարց թող չլինի մեդ։ Հանգարց այնպես չլինի, ինգերոջս, չգիտեմ, այսպես անտարբերություն տեսնեմ, տեսնելու ես 100%-ով երաշխավորում եմ։ Հանգարց այնպես չլինի իմ կին ամուսինը, իր կողմից մի բան տեսնեմ, այնքան ես տեսնելու։ Այնքան ես տեսնելու։ Ինչու ես քեզ խափում, ինչու պատրաստ ես։ Ինչու պատրաստ ես, որ մարդը սխալական է, որ մարդը ընկնող է, մարդ տեսակը Աստված չէ, որ միշտ քեզ հասկանա, ընդունի եւ հոգ տանի։ Դու էլ ես նույն մարդը, ինչպես նա։ Երբ որ դու թույլ ես տալի կյանքը քեզ կոտրի, դու կոտրվում ես։ Մոսեսը կոտրվեց, որտեւ իր սպասածը չստացավ, իր չսպասածը տեսավ ու ասեց. «Մերժում եմ հրյաներին»։ 40 տարի փախավ եւ ոչխար էր ազեսնում։ Նա գիտեր, որ նա ընտրյալ է, նա գիտեր, որ նա փրկիչն է։ Իսրայել ժողովրդի ազատարարն է, նա փրկիչ է։ Նա պետք է փրկեր իր ժողովրդին գերությունից, բայց նա հիասթափվեց, կոտրվեց։ Ընկավ, ինչու, որտեւ այն ինչ որ պետք է սпасեր ու սпасում էր տեսնել ճիշտ հակառակին բախվեց։ Ինչու են ամուսինները շատ հաճախ վիճում, ինչու ենք ամուսիններով շատ հաճախ վիճում։ Որովհետև մեր իդեալներով, երազանքներով ենք ապրում։ Հեսավոր տուն գնամ։ Էս ինչ բանը որ արել եմ, հեսա անձի սենց ա դիմավորելու։ Գնում ես քի չի էլ դիմավորում։ Եվ ասում ես, վերջ, արդեն կոտրվանք։ Ինչ ա եղել, ոչի բան։ Այ մարդ քեզ ինչ ա, ոչի բան։ Ինչի այդ խշկինը կամ ամուսին, ինչ իմանար դու ինչ երազանքներով էր տուն մոտ գործում։ Բայց մենք ասում ենք, սենց ա ճիշտ, ու վերջ, գնաց, հարցը հասավ ես իմ ուր։ Այո։ Քույրեր, եղբայրներ, թույլ մի տուր դատարկ բաներից ջարդվել ու կոտրվել։ Ծնողները շատ հաճախ են կոտրվում, որտեւ երեխայից սպասում ու ակնկալում են ավելին, քանզ որ իրենք երեխա ժամանակ տվել են իրենց ծնողներին, ուշադիր լսեք։ Այսօր շատ անգամ մենք մեր երեխաներից այնքան ենք սպասում, որ դրա կեսը, որպես վերաբերմունք եւ հոգատարություն միգուցե անգամ չենք ունեցել իրենց տարիքին մեր ծնողներին։ Բայց մենք մեր երեխեքից պահանջում ենք, ասում ենք, պետք է անեն եւ պետք է իսկապես տան։ Եվ ես ուզում եմ ասեմ, ծնողները անտեղի, դատար տեղը կոտրվում են, հիասթափվում են։ Չանում ա ծնող երեխա փոխհարաբերությունը, ինչու, որտեվ քո սպասածը չեղավ, քո ակնկալիքը չեղավ։ Ուզում եմ քեզ ասեմ, այս ճշմարտությունը, որը Սուրբ Գրային է, որ ոչինչ ու ոչ մեկ այս կյանքում չպետք է իշխանություն ունենա քեզ կոտրելու։ Դու պետք է միշտ ունենաս ազատություն, հոգու ազատություն եւ միշտ սպասես, որ մարդը կարող է անել բան, որը դու չես սպասում։ Մարդը կարող է անել բան, որը քեզ հաճելի չէ, դու պատրաստ ես։ Եթե այս դեպքով վերաբերվես, դու կներես, կսիրես եւ կընդունես, ով էլ որ լինի։ Եվ Գործ կառաքելոց 7-րդ գլուխը 23 համարը այսպես է ասում. Մովսեսի կյանքն է մեզ ներկայացնում եւ ասում է. «Տեսեք,
նոր կտակարանը հայացք է գցում հին կտակարանին եւ բացում է այն գաղտնիքները, որոնք ճշմարտություն են։ Լսենք շատ ուրախadir 23 համարը։ Եվ երբ որ նրա 40 տարի ժամանակը լրացավ Մովսեսի, նա իր սրտի մեջ դրեց, որ իր եղբայրներին Իսրայելի որդիներին այցելությունն ա, նա Եգիպտոսի արքայազն էր, նա Փարավոնի աղջկա որդին էր, նա միգուցե ապագա Փարավոնն էր կամ գոնե հավասարազոր, եւ նա գիտեր, որ նա հրեա է, ընդամենը մազապուրց եղած հրեա, որոնք հրեա երեխաներին սպանում են, գետն են գցում, եւ նա փրկվեց։ Եվ երբ որ տեսավ նրանցից մեկին զրկում էր, Իսրայելացուն զրկում էր Եգիպտացին, պաշտպանեց Իսրայելացուն, Գործք 7-րդ գլուխ 23 համարից, եւ ասում է Եգիպտացուն սպանեց, հրեային ազատեց։ Նա կրում էր եգիպտական համդերցանք, նա կրում էր եւ ուներ հրեական սանրվածք, նա լրիվ հրեա էր, ներողություն, նա լրիվ եգիպտացի էր, կրում էր եգիպտական համդերցանք ու սանրվածք, ով նրան նայեր, ասում էր, դու արքայազն ես, դու Փարավոնի աղջկա որդին ես, դու լուսավոր ապագա ունես, բայց նա գիտեր, մանկուց գիտեր, որ նա ազգությամբ հրեա է, եւ նա չսիրեց այդ փառավոր կյանքը, այդ պալատական կյանքը, եւ այցելեց իր ստրուկ եղբայրներին, հրեաներին, եւ երբ որ տեսավ, որ հրեային մեկը ծեծում է, մեկը մտրակում է, վերցրեց մտրակ ու սպանեց Եգիպտացուն, ավազի մեջ թաղեց, մտածելով, որ իր, տեսեք, կարծում էր, թե նրա եղբայրները, Մովսեսը կարծում էր, թե իր եղբայրները կիմանան, որ Աստված իր ձեռքով փրկություն պետք է տան նրանց, բայց նրանք չիմացան։ Ես կարծում էի, որ այս բանը անեի, դու սենց կանեիր, բայց դու չարեցիր, ինչու էր կարծում։ Առևտուր կյանքը միշտ հարվածում է թիկունքից, ցանիր, տուր եւ ոչինչ մի ակնկալիր, դժվար բան եմ ասում, ու երբեք չես կոտրվի, երբեք չես կոտրվի, ինչու, որտեւ դու գիտես, որ մարդը այսօր կարող է խոստանալ, վաղը մոռանալ։ Օրինակ քիչ առաջ Նորամարգում այսօր մի փոքրիկ սենյակ ենք կառուցում, ես եղբայրներին մի քիչ անարմատ դրության մեջ դրի, եթե օնլայն հարթակում գործ են անում, հետևում են, գործ արեք, դերորդնի աղբերներ ջան, հիմա եկեղեցում են ընտեղ, եւ ես իրենց խոստացա, ասի ժամ 1-ից 1:30 ես հաց կուղարկեմ, մոռացա, ես սովաշ չէի, ասի երևի իրանք է սովաշ չեմ, բայց ուշ ուղարկեցինք, եւ մի քիչ էլ պակաս, լրիվ խառնինք իրար, հիմա աղբերները կարծում եմ ուշ կունենան գործանելու, դերորդն իրաց, մարդ էի, խոստացա ու մոռացա, ինչ անենք, մոռացա, բայց այսպես չի լինում մեր կյանքում, լուրջ բան, սա ընդամենը հացի հարցեր, մի ժամ ուշ, մի ժամ շուտ, լուրջ բաներ է լինում, որ մարդը ասում է եւ դրժում է, մարդը խոստանում է եւ դրժում է, մարդը խոստանում է, որ կներեք, շատ կխոսեմ ընտանիքներից, հիվանդության, առողջության, աղքատության, հարստության, քո կողքին եմ, քեզ հետ պիտի ծերանամ, քեզ կյանքս պիտի տամ, միայն քեզ պիտի հավատարիմ լինեմ, բոլորից ինսպահելով, որքան անգամ ասա եղել սուտ, որքան անգամ ասա եղել կեղծ, որքան անգամ ասա եղել այն, ինչ որ իրականից պետք է լիներ, բայց չի եղել, ու ընտանիքում ծնվել է մի հատ մեծ խնդիր, եւ միջեմ անգամ բաժանումներ, ատելություններ, սպանություններ, ինչու, որտեւ մարդը հավատում է մարդուն եւ ասում է, չէր կարող ստել, նա ասեց ու կպահի, ուզում եմ քեզ ասեմ, բոլոր մարդիկ սխալական են, վերաբերվին մարդուն որպես մարդ, որը կարա ընկնի, բայց Աստված է, որ կարա կանգնեսնի։ Եթե դու այս հարցի մեջ շտկվես, ես շտկվեմ, կյանքը մեզ չի ջարդի, եթե դու այսօր մտածում ես, որ կներես բաներ կասեմ, որը չես ուզի լսես, ես էլ չեմ ուզեցել լսեմ, երբ որ մեր կյանքում, մեր ընտանիքում եղավ ամենաչսպասվածը, հայրս բաժանվեց մեզանից, ննջեց, ի Քրիստոս ննջեց, սա մեր մխիթարությունն է, մենք ոչ մեկս չենք սպասում, չենք հավատում, ես իմ հորը այդ ժամանակները այդպես էր, ես իմ հորը մահացած չեմ տեսել եւ չեմ ուզեցել տեսնել, որտեղ ես գիտեմ, որ նա ավելին քան կենթանի ասոմոտ, ուղղակի կարոտում եմ իրեն, դա է, իր խորհուրդներին եմ կարոտ, եւ գիտեք, կյանքում կան դժվարություններ, մեր ընտանիքը ովքեր գիտեմ, որքան օրտություններ, այդքան էլ նաեւ ավելին փորձություններ, բայց ասեմ ձեզ, մեր ընտանիքը այդ բոլոր դժվարությունը չկոտրեց, մենք ասո տան մեջ ենք, ասո եկեղեցում ենք, մենք Հիսուսին ծառայում ենք ավելի ուժգին, քան դրանցից առաջ, այդ խնդիրներից, այդ տառապալից օրերից առաջ, երբ որ
Հայրս ննջեց։ Երևի թե 8 օր 9 օր էր անցել, ես ուղի եթերով ծառայություն սկսեցի եւ այս պատգամն էր երկինք ավելի հարազատ դարձավ ինձ։ Եվ ես չէի ծրագրավորի, ուզում եմ ուղղակի սիրտս բացեի եւ կիսվեի, բայց նպատակս որ մարդիկ ճանաչեն Տիրոջը, փրկվեն։ Որտեւ ինչպես հայրս հանկարծակի թողեց այս աշխարհը, բոլորը կարող են հանկարծակի թողել, այդվում նաեւ ես։ Փորձում եմ օգնել մարդկանց, խոսեմ եւ եղան որոշ հովիվներ, ավակ հովիվներ, գրում էին ինձ, զանգարում էին, ասում են Կարեն, դու լուրջ դժվարություն ես անցել, հիմա դրա կարիքը չկա, քո մասին մտածի։ Իրենք սխալ չէին ասում։ Գիտենք, որ հոգ ես ստանում Աստծո եկեղեցուն, ուզում ես ծառայել, բայց մի քանի ամիսներ քեզ հանգիստ տուր, ես մերժեցի դասի, կներեք, դուք ինձ համար կարող եք աղոթել, բայց ես չգիտեմ վաղվա օրը ինչ կլինի, ես այսօր ապրում եմ և ուզում եմ գործել։ Իմ հոր բաժանում իմ ընտանիքից ինձ չջարդեց, որտեղ ես պատրաստ էի դրան այն իմաստով, որ ես գիտեի, որ մեկ օր կարամ ես գնամ, մեկ օր կարա հայրս գնա, մեկ օր կարող ենք բոլորս գնալ։ Տերը սովորեցնում է, որ երկրավոր կյանքում մի կառուցիր Եդեմի պարտեզներ, դու ժամանակավոր ես այստեղ, դու պանդուխտ ես, դու պանդուխտ ես ընդամենը, իսկ պանդուխտը օտարականը, օտար երկրում խարիսկները չի խորացնում, հիմքերը չի խորացնում, ինքը գիտի, որ այսօր այստեղ է, վաղ այստեղից գնալու է։ Տերը դա է սովորեցնում մեզ, եւ ես ուզում եմ այսօր քեզ քաջալերեմ, կյանքին նայիր իրական Աստծո աչքերով։ Եվ դու կնայես մարդկանց էլ Աստծո աչքերով եւ մարդկանց կսիրես, կընդունես անկախ իրենց արածներից, որտեւ Տերն այդպես պատվիրել, սիրիր, որտեւ ես քեզ սիրեցի։ Երբ Տեր, երբ որ անարժան էիր, կոտրվում ենք ընկերուհիներով, ընկերներով, եղբայրներով, վերջապես աշխատակիցներով, ղեկավարով, մարդը չէր սպասում, մարդկային վերաբերմունքներից եմ դեռ խոսում։ Թույլ մի տուր մեքենայիդ վթարը քեզ կոտրի, թույլ մի տուր կյանքում ինչ որ մեկ կենցաղային ֆինանսական կորուստները քեզ կոտրեն, դրա տակ մի մնա, Աստված ունի զորություն քեզ հանելու։ Ամեն։ Եթե դու մնաս դրա տակ, դու կլինես այն ինչ որ ընդունել ես, սկավոր, տարապյալ, ցավը վերցրել, գրկել ես ու նստել ես, դու չես տեսնում ուրիշ ինչ որ մեկ բան։ Վերջերս մեկ անձնավորության հետ ինձ շատ հարազատ մի քույրիկի հետ խոսում ենք։ Եվ քույրս հոգևոր մարդ է, վերստին ծնված, մկրտված, բայց անկեղծ մի խոսք ասեց, ես անուններ չեմ տալիս, սա օրինակ է, որ ուզում եմ ծառայեցնեմ ինձ ու քեզ ինչ-որ բան փոխանցելու։ Եվ ասեց, Կարեն եղբայր, ասեց, ես հավատում եմ հավիտենական կյանքին, ես գիտեմ հոգու գոյությունը, ամեն ինչ գիտեմ, բայց մահը չեմ հասկանում։ Գիտեք, սա հաճախակի պատահող խնդիր է, մահը չեմ հասկանում, ինչպես է լինում, որ մարդ մեռնում է ու հետո ապրում է, ես հավատում եմ դրան, բայց իրականում չեմ հասկանում, իմ մեջ մի հատ խցանված մի բան կա, արգելք։ Կարող ես բացատրել, հարց ունեմ, ինչից է դա։ 2-3 բար խոսեցինք եւ ես իրեն ասեցի, կա հարազատ, որի մահի հետ չես հաշտվում։ Ասեց, այո, հայրս, ես միչեւ հիմա չեմ հաշտվում։ Ասի, հենց այդ է պատճառը, դու ուղղակի բաց չես թողել քո հորը, նա այսպես թե այնպես գնացել է, հոգևոր անընջի, այո, ի Քրիստոս, առավել եւս, դա մխիթարություն է։ Ասում եմ, դու ուղղակի բաց պետք է թողեր ու շարունակել ապրել, որտեղ Աստված դա էր կամենում։ Ինչ դու մտածում էիր հավիտյան, նա քո կողքին է լինելու, դու քեզ խափեցիր, դու ամեն քո ներսի ընթացքը խափեցիր, այդպես չի լինում։ Որքան էլ ուզես, դա այդպես չի լինում, որքան էլ ուզես։ Մեր ցանկությունները, մեր փափագները չեն կատարվում, որտեվ երկրավոր կյանքում էսպես է, Տերն ասում է, ես կտամ կարիքդ, կորտնեմ, բայց այդ ամենով իմացի, ժամանակավոր է, դու թողելու ես աշխարհը եւ ապրիր ճիշտ այս երկրավոր կյանքում, մի ջարդվի, մի կոտրվի, ոտքի կանգնի եւ եղիր պիտանի շատ շատերի։ Եվ գիտեք, քույրը մխիթարվեց, խաղաղվեց, մենք աղոթեցինք, ասեց, այո, շատ տարիներ անց է, եւ քույրը երբ որ ասում էր, նա երիտասարդ մեկ աղջիկ չէր, բավական տարիքով թոռներ ունի, բայց մի բան, որը չի հաշտվում, մի բան, որը չի ուզում ընդունի մարդը, եւ այդ ցավի տակ է մնացել, եւ գիտեք, այդ ցավը տանջում է։ Ես ասեմ ձեզ, ես երբեմն մի քիչ այսպես անձնական եմ դարձնում եւ որոշ մարդկանց ասում եմ, կներեք, իմ ընտանիքի ցավ ավելի փոքր էր, քան ձերը։ Դու կորուստ ունեցար, ես էլ ունեցա, բայց դու մեկ տարի եկեղեցի չեկար։ Ինչու, որտեվ ցավի մեջ եմ, ախր հենց ճիշտ տեղը եկեղեցին է, որ ցավը բժշկվի։
Սատանան խափում է եւ մարդու մեջ բերում է այս սուքը եւ սա է նաեւ ինչ որ մեկ դուլ տվեք ոքի անգամ չասեմ մի հոգի է եւ մի երևույթ է եւ մի իրականություն է որ մարդուն բռնում է ու պահում է ու մարդը ջարդված ապրում է իր կյանքը թույլ մի տուր ֆինանսական հարցերը կոտրեն ու ջարդեն քեզ իմացիր աստված զորության աստված է քո կյանքը կախված չէ քո գումար ունենալուց լուրջ եմ ասում քեզ Աստվածաշունչն ասում է, «Նայիր, ես օրինակը տվել եմ 40 տարի անապատում։ Ոչ ցանեցին, ոչ հնձեցին, դա անապատ էր։ Բայց ես նրանց ջրով ապահովում էի, մանանայով կերակրում էի, նրանց հանդերձները նրանց հետ մեծանում էին։ Նրանք չմրսեցին, մերկ ման չեկան, չսովեցին, որովհետև ես ունեի խոստում ու իմ խոստումը 40 տարի պահեցի։ Ես քեզ էլ կարող եմ պահել։ Վաղվա հարցը, հացի խնդիրը։ Գիտեք, կորոնավիրուսի ժամանակ Այսպիսի լուրեր տարածվեց, որ սովա սկսում։ Խանութներում տեսնեք ինչ էր կատարվում։ Ես ու մեր ոստիկան Կարեն եղբայրն էլ ընտեղ էինք, մի քանի խանութներ են գնում։ Ես սայլակներով սենց մակարոններ կար մի քիչ ավելի ակցիաներով, էժան գներով, MG-ից։ Կարենը ասենք 30-ն դնում էր, ասում է էլի դիր։ Կողից նայում ասում են՝ «Թու, այս անկուշները»։ Այ մարդ ասում է՝ «Անկուշ չենք, էսի կարիքավորների համար ենք առնում»։ Գիտեն, մենք էլ ենք այդպես։ Այ մարդ ասում են, լավ, աշխարհի վերջը չի, ասում եմ, իրոք աշխարհի վերջն է, բայց սա մեր համար չէ, էսի կարիքավորների համար է։ Եվ անթատ առնում ենք սայլակներով առնում ենք եւ երբ որ գնում ենք այդպես ստանալ, ասում են, ժորտ, սա մեր համար չի, սա կարիքավոր, հա։ Ուզում եմ ասել, հայյուրանք, բան մի տվեք ձեր մտքի մեջ։ Սա կարիքավորների համար է։ Բայց մեզ այդ մարդիկ, որ դա նորմալ է։ Ձեթերը, պեսոքը, ալյուրը, ես տարբեր չեմ ոչ մեկից, ես էլ եմ այդպես արել։ Մի քանի բան, մի գուցե, հալա վեց սովոր եղա, մի քիչ, մի քանի ամիս էլ ապրեք, բա հետո, հլ մի հատ եկեք առողջ դատենք, բա հետո, հետո ինչ, աստված չի կերակրողը, մեր երկիրը անցել է ցուրտ ու մութ տարիներ, մեր երկիրը անցել է սով, մեր երկիրը երկրաշարժ անցել, ցեղասպանություն, պատերազմ, անցել է ու անցնում է ինչ-որ բաներով, բայց ես ուզում եմ ասեմ ձեզ, աստված նորից ունի ծրագիր Հայաստանի համար, Ես ցավում եմ եւ շատ հաճախ իմ մեջ լացել եմ եւ ինչ որ կարողացել եմ մասնակցություն եմ ունեցել այդ բոլոր պատերազմական օրերին ինչով որ կարողացել եմ աստծո եկեղեցին անհատապես ամեն մեկս բայց ես մի բան ասեմ որ երկրի վրա չարությունը ծնում եւ լինում է մահեր այդ ամենը չարության հետևանք է ես չեմ մեղադրում ոչ մեզ ոչ որոցը մեկին ես գիտեմ որ այս ամենին տրվում ենք Մենք կարող ենք ասել, դե գիտես, Ադրբեջանը մեղավոր, լավ ընդունեցինք։ Իրանք էլ ասում են Հայաստանն է մեղավոր։ Այն մյուսն ասում է աշխարհն է մեղավոր։ Այն մյուսը ասում է Ռուսաստանն է մեղավոր, Ամերիկան է մեղավոր։ Գրեր ղբայրներ, մենք ենք մեղավոր։ Եթե մենք ուղիղ լինենք Աստծո հետ, Աստված էլ ուղիղ կլիներ մեզ հետ, մեր ազգի հետ։ Եվ ես հարց եմ տալի։ Ասում եմ, այո, մենք տարապում ու սկում ենք մեր հազարավոր զոհերին, դա իսկապես ցավ է, որը ասեմ ձեզ, բժշկություն չունի։ Աստված միայն կարող է մխիթարել, բայց ասում եմ ձեզ, դա բժշկություն, այդ տեսակի մեջ չունի, դա կսպիանա ու կմնա։ Դա չի լավանա, ինչով լավանա։ Բայց ուրիշ բան ասեմ ձեզ, տարեկան քանի 100 կամ 1000 աբորտ է կատարվում նույն Հայաստանում։ Այն նույն զինվորները ու մայրերն ու քույրերը, որոնք նահատակվեցին, հազարավոր այդպիսի մայրեր, քույրեր, զինվորներ, տղաներ սպանվում են մոր որովայնում։ Ընդամենը տարբերությունը տարիքային է, գործողությունը ոչ մի տարբերություն։ Երկուսն է սպանությունը։ Ապա ինչ կասեք, որ Աստված այդ ամենը տեսնում է։ Ինչ կասեք, որ Աստծո առաջ են մարդիկ այդ ամենը անում։ Եվ մենք հետո ասում ենք, ի՞նչ մեղք ունենք մենք, արդար ժողովուրդ ենք։ Էդի դու ես տենց ասում, բայց Աստված ուրիշ բան ասում։ Աստված ասում է, ես չեմ, որ այդ պատերազմ արեցի, ես դա չեմ ուզում։ Ես խաղաղություն եմ ուզում, ես սեր եմ ուզում։ Բայց մարդը ծնում է չարություն եւ դա ծնում է մահը։ Բայց ես ուզում եմ քեզ ասեմ։ Պատերազմից հետո թույլ տվեք բոլորին ասեմ եւ նաեւ մեր իսկապես սկավոր մայրերին, կյանքը շարունակվում է, որքան էլ դժվար լինի։ Որովհետեւ երկրավոր կյանքի մեջ մի պարզ հստակ ճշմարտություն կա. ոչ մեկ հավիտենական չէ։ Դաժան է պատերազմից, դաժան է երկրաշարժից։ Ավելի լավ է ասում ենք բնական աղետը քանց մարդկային գործողությունը, բայց որն է դրանցից ավելի լավ, մահը մահ է։ Եվ ես ուզում եմ ասեմ,
թույլ չտաս հակառակորդի տրտմությունը գա քո կյանքի մեջ։ Դա կգա ու կմնա։ Դա մեկ ամպ է, գալիս է ու մնում է, եւ կյանքը ջարդվում է։ Մարդը էլ ոչ մի բանի համար հույս չունի, էլ ոչ մի բանի չի հավատում։ Հիաս թափվել է, եւ ինչ անում։ Ինքնասպանություն։ Մարդիկ ինչու են դա անում, որտեղ ամեն ինչից հոգնում, հիասթափում են, եւ էլ որևէս մեկ կոտրված կյանք, ջարդված կյանք, սպանեմ ինձ վերջացնեմ, բայց մարդ չգիտի, որ հենց այդ պահին արեց, հաջորդ պահին ու հավիտյան դժոխքում է հայտնվելու։ Դա սկիզբն էր հավիտենական տառապանքի, դա վերջը չէր։ Խաված, խեղճ ու կրակ մարդ։ Հիսուս Քրիստոս եկավ ասեց, այդ խեղճ վիճակից ուզում եմ քեզ հանեմ, Կարեն։ Եթե դու իմ ձեռքը բռնես, իմ ձեռքը քեզ կհանի ամենախորը փոսից։ Հիսուս ինձ հանել է ցեխից, աղտից, կեղտից ու խապկանքից։ Եվ ես ասում եմ ձեզ, որքան էլ որ շատ սիրում եմ իմ քույրեր եղբայրներին, իմ հավատքը կապված չէ այս դալիճում, նստած ու դալիճից դուրս որևէ մեկի հետ։ Եթե դու այսօր տիրոջը թողես ու ուրանաս, կամ ես քո աչքերի առաջ, շատ կցավենք երկուսս էլ, բայց մեր հավատքը քո հետ ու քոն իմ հետ պետք է կապված չլիներ։ Իմ հավատքը կապված է Աստծո հետ։ Ու նա չի ինքնում, նա չի փոխվում, նա միշտ նույն է։ Դրա համար էլ ես միշտ առիթ ունեմ չկոտրվելու։ Որտեղ Տերը փոփոխական չէ, նա միշտ նույն Աստվածն է։ Երեկել էր նույնը, այսօր վաղն էլ նույնն է։ Հալելույա։ Ես չգիտեմ, քո բարեկամին երբ որ կարիքի մեջ լինես, կանչես, գգա թե չէ, բայց ես մի բան գիտեմ, Հիսուսը հաստատ կգա։ Դու այս կերպով, երբ որ ճիշտ կերպով ապրում ես, դու չես կոտրվում, դու չես ջարդվում։ Մեկ անգամ մի անձնարություն ինձ մի բան ասեց, երբ որ նեղվեցի, ասի, բայց ինչու, նա այսպես է, նա ասեց, մարդ է, Կարեն, ո՞նց է մոռացել, իսկականից, մարդ է, սխալական, սայթակող մարդ, ինչու էր դրան այնքան մեծացրել այդ մարդուն, որ երբ որ մի բան եղավ, փշրվեցին, կոտրվեցին։ Քույրեր եղբայրներ, որպես եկեղեցու հովիվ գիտեմ, որ բոլորը ակնկալում են, որ բոլորին պետք է ժպտամ։ Ճիշտ ձևը տենց է։ Կարեն եղբայր, ոնց ես, լավ եմ, եթե տենց ասեմ, չէ, պետք է ժպտամ, ուրախանամ։ Ճիշտ ձևը տենց է, ինչի՞, որտեվ կարող ես չժպտամ, մյուսին ժպտամ, արդեն խնդիր, ես խնդիր ունենամ։ Բայց ես ասեմ ձեզ, մեկ կժպտամ, չորս կժպտամ, հինգերորդը կհոգնեմ, բայց ես արդեն 20 տարի է ժպտում եմ, ուրախանում եմ, օրտնում եմ, աղոթում եմ, ինչու, որտեվ դա ես չեմ, դա Աստված է։ Ես իմ կնոջը միշտ չեմ ժպտում։ Հիշում եմ, մեկ անգամ մի անձնարություն զանգարեց, ինձ ասեց, չէ, ներողություն, չի զանգարի, եկավ խոսեց, ասեց, դու սենց պտիլներ իմ հանդեպ, ասում եմ, ոնց, ասում եմ, դու պտի սենց երկու ձեռովից բարևեիր, դու պտի ինձի ժպտայր, ասում եմ, տնաշեն, ես իմ կնոջ հանդեպ այդպես չեմ, ինչ ես ուզում, որ քո հանդեպ այդպես լինեմ։ Եվ ես աղոթում եմ, ասում եմ, Տեր, ինձ առիթ տուր, որ նա տեսնի այն, ինչ որ մենք միշտ քարոզում ենք։ Նա 10 անգամ տեսավ, ամենախորը փոսում, իր հարազատ իր կողքին չէր, բայց ես իր կողքին էի։ Եվ գիտեք, արտաքին բաներով պետք չէ դատողություն անել, ուղղակի սիրիր և վերջ։ Եվ թույլ տուր, որ Աստված քո մեջ գործի, մի ակնկալիր, տուր, առանց ակնկալելու, լուրջ եմ ասում։ Եվ դու կոտրվող չես լինի, դու անկոտրում կլինես։ Եթե ուշադիր եք, ես այս խոսքը շատ խորը արմատից հանում եմ եւ լուսաբանում եմ, որ դու կյանքում լինես անկոտրում, որովհետեւ դա դժվար է։ Մենք առավոտ, երբ որ արթնանում ենք, 10 ձևից մեզ ջարդում են։ Հարևանը ջարդում է, բարեկամը ջարդում է, զանգերը ջարդում են, համացանցը ջարդում է։ Ինչի՞ ես ջարդվում։ Եղիր անկոտրում։ Աստծուց ունեցի ակնկալի, երկինքն է, երկնքից լսի, եւ ոչ մեկ քեզ չի ջարդի։ Քեզ կնորոգի երկինքը Աստված։ Քեզ կզորացնի, կթարմացնի, քեզ նոր ուժով կլեցնի Հիսուսի անունով։ Հալելույա։ Եվ տեսեք, Թագավորածն ասում է, Եղյան զորավոր մարդ էր։ Եթե բոլորը չէ գոնե կեսից ավելին այս դալիճում գիտեն Եղյայի պատմությունը։ Եղյան լեռան վրա հանդիպեցրեց այդ Բաղամի մարգարներին եւ իրեն, որ ում Աստված Աստված է, թո կրակի չեսնի։ Ես աղոթում եմ իմ Աստծուն, դուք աղոթեք ձեր Աստծուն, որը չաստված է։ Նրանք ամբողջ օր աղոթեցին, իրանց կտրտեցին, այրուն հոսեցին, ոչ մի պատասխան։ Եղյան 17 վայրկյանից աղոթք արեց կրակի իջավ։ Եվ դրանից հետո բոլոր Իսրայել ասեցին, Եհովան է Աստված, Եհովան է Աստված։ Կենթանի Աստծուն ծառայեցին ու պաշտեցին, Բաղամի մարգարներին կոտորեցին։ Դրանից ընդամենը մեկ օր չեր անցե,
ակաբիկինը, թակաուրիկինը չարկիներ Հեզաբելը, որ լսեց, որ իր սիրելի կուրքերի, այդ մոգերին, այդ հմայողներին, այդ գուշակներին սպանել են ժողովուրդը, որ իրենց խաբել են այսքան տարի, ասես մարդ ուղարկեց Եղիայի մոտ, ասես գնացեք այդ Եղիային ասեք, աստվածները ինձ այսպես ու ավելին անեն, միչև վաղը, եթե կենթանի մնաս։ Եղիանսկի թակավորից չէր վախեցել, Ակաբից։ Եղիանսկի բաղամի 400 մարգարեներից չէր վախեցել, ինքը մենակ լինելով, բայց 400 մարդիկ ցույց գազազած նայում են, կպատառոտեն Եղիային, եթե իր աստված կրակչի չեսներ։ Եվ նա գիտեր, որ իր կյանքը դրել է զոհասեղանին այս մարտահրավերը նետելով։ Եվ այս կինը մարդ ուղարկեց, և Եղիան գիտեք ինչ արեց, վախեցավ, փախավ և ասեց, ուզում եմ մեռնեմ։ Տեր Աստված, ապրելս ներողություն, մեռնելս ապրելուց լավ է։ Այ ախպեր, սաղ երկրից, ժողովրդից չվախեցար, Հեզաբելը ով էր, որ վախեցար։ Հենց նոր քո Աստված զորացրել է, կրակ է իջեցրել, ինչու նա կոտրվեց, գիտեք ինչու, որտեղ դա այն ընթացն է, որ արդեն կես ժամ խոսում եմ, նա չէր սպասում այդպիսի պատասխանի, նա սպասում էր ծափ ողջունների, բոլորը պիտի իրան ողջունեն, շնորհակալ լինեն, նա հարցելուց է երկրի մեջ, և գտնվեց մեկը, որ ասեց, սպանելու եմ քեզ։ Նա գիտեք ինչ էր արել Եղիան, 3.5 տարի անձրևը դադարեցնելուց հետո, անձրև էր աղոթել և եկել էր, անձրև եկել էր իր աղոթքով, նա սպասում էր, որ բոլոր Իսրայելը, որ դուրս ելեն, պիտի խոնարհվեն, ասեն, վայ էս ինչ, իմ սուբյեկտիվ կարծիքը։ Եվ երբ որ այս կինը ասեց, քեզ սպանելու եմ, այս մարդը չհիշեց այդ զորավոր Աստծուն, այս մարդը նայեց այդ կնոջ սպառնալիքին, փախավ և ասեց, մեռնելս ապրելուց լավ է, քնեց։ Քնեց մի ծառի տակին, հրեշտակ եկավ, կողը խցեց, այսպես խթեց, կամ բզեց լավ, ասեց, հել հաց կեր, ճանապարհդ երկար է, հաց կերավ, նորից քնեց, նորից արթնացրեց հրեշտակը, նորից հաց կեր, հաց կերավ, 40 օր առանց հացի, առանց ջրի, քայլեց միջև Աստծո լեռը։ Եվ Աստված եկավ ասեց, վեր կաց, բարձացի վերև, քեզ հետ պետք է խոսեմ։ Եվ ասում է, մեծ երկրաշարժ եղավ, բայց Աստված դրա մեջ չէր։ Կրակ եղավ, մրի քամի եղավ, Աստված դրա մեջ էլ չէր։ Մի մեղմ քամի եղավ և Աստված ընտեղ էր։ Եվ Եղիան կանգնեց ու Աստված հարցրեց, ինչու ես այստեղ, Եղիա, ինչը քեզ ջարդեց, ինչու հիասթափվեցիր, ինչու կոտրվեցիր, քո սեփական ժողովրդից փախար։ Ասեց, բոլոր մարգարեներին սպանել են, մենակ ես եմ մնացել անձս, որ ունում եմ սպանելու, վերցրու ինձ Տեր Աստված, մեռնելս ապրելուց լավ է։ Եվ Աստված լսեց նրան ու ասեց, ես ունեմ, քանի հազար, հիշում եք, հա, կատարելության թիվը, 7000 մարդիկ, որոնք բաղամին ծունկ չեն ծրել, ուրեմն դու մենակ չես, դու քեզ երևակայել ես, որ դու մենակ ես, բայց դու մենակ չես, ես շատ ժողովուրդ ունեմ, ինչու ես դու այստեղ, նորից եմ հարցնում, վեր կաց ու վերադարձիր, թագավոր օծիր, մարգարե օծիր, և ես քեզ պետք է փառքով երկինք տանեմ։ Ինչ արեց Աստված Եղիային, նորոգեց, ուղղակի Աստված պարզ ցույց տվեց, որ մարդը հենց դա է, դու կարող ես ամբողջ քո ձեռքերի մեջ ձվածեղ անել, տալ ու ասեն, «Էսից ձվածեղ է, սկի աղը նորմալ տեղը չէր»։ Չէ՞, այդպես է թե չէ, ասել ենք այս խոսքերը, հա, «Էսքան բան արեցի»։ Բայց ի՞նչ է իր ակնկալում, ինչու է իր անում, ու կոտրվեցի։ Գիտեք, եղբայրներ քանի տարի իրար հետ չեն խոսել, մի ստից պատճառից։ Գիտեք ինչու, պատճառը գիտեք որն էր, որտեղ իրանք իրարից տենց բան չէին ակնկալում, ու կյանքը ջարդեց իրենց։ Իրենց երեխեք իրար հետ չեն շփվում, ուրիշ բաներ են սովորում, ինչու, որտեղ ի վիճակի չեղավ մարդը ներելու, ջարդված կյանք է ապրում, ոխակալ, նեղված, գշտված կյանք։ Երբ պիտի ազատագրվես, երբ որ նայես առերեսվես ճշմարության հետ, որ բոլորը սխալական են։ Թույլ մի տուր կյանքը քեզ կոտրի, թույլ մի տուր իրավիճակներս քեզ կոտրեն, տուն չունեմ, հետո վարձով եմ ապրում, հետո հազիվ եմ հասցնում վարձը, բա հետո, է ի՞նչ հետո, դժվար է, բայց դու կարող ես վարձով ապրել և նաև քո ընտանիքի մեջ երջանիկ լինել։ Երեխա այդքան չի հասկանում այդ վարձով, որ նա սեփականը, որ նա, երեխա քեզ նույն ձև սիրում և ընդունում է, դու էլ նույն ձև իրան սիրի և ընդունիմ, ահ դու ինչ ես իմանում։ Ասենք, դու տուն ունես, ձենդ, ալելույա, լավ ասում եմ, հիմա չունես, տուն չունես, ումից ես նեղացած, բոլորից, ով ամեղավոր, սաղդ, ու մարդ ապրում այսպես, նեղված, գշտացած, վշտացած, սենց, ում տենակը վիրավորիկը ցավացնի, որտեղ վտանգավոր է։
վիրավորված ենքը։ Ասում է վիրավորված եղբայրը պարսպապատ քաղաքից ամուրը։ Եթե նա վիրավորվել է, դու նրա սիրտը չես կարա շահես։ Պարսպապատ քաղաքը կոտրես կմտնես, բայց նրա սիրտ չես կարա, նա վիրավորված է։ Որքան անգամ եմ այսպիսի բաների ականատես եղել։ Ու մարդն ասում է, գիտեք միշտ ինչ են ասում, վերջ։ Ասում է, դի վերջը չէ, դի սկիզնն է։ Հալելույա։ Դի սկիզնն է։ Դի քո կողմից վերջն էր, բայց Աստծո ձեռագրից ու էջից սկիզնն էր։ Քույրս, եղբայրս, թույլ մի տուր վիրավորանքը քո սրտի մեջ։ Դա քեզ կջարդի։ Կներեք ես բարի համար, բայց այդ բարը ջավախքում ամենագրագետ բառն է։ Գիտեք այնտեղ ոնց ենք ասում, հացը կտրելն, ասում հացը կջարդես։ Նես որ դա նորմալ բառ է։ Չէ՞ վարդ, հիշում ես։ Ով հացը կջարդի, ասում եմ, բայց ինչի՞ եք ջարդում։ Եկեք կտրտենք։ Մեր ջավախ քույր եղբայրները ինձ հասկանան։ Կարոտել եմ այդ լեզվին։ Կյանքդ թույլ մի տուր ջարդվի։ Եթե քեզ ուզեցել են կոտրեն, նորից վեր կաց։ Ես ասեմ ձեզ, երբ որ այս եկեղեցած շենքը կառուցում ենք, ինձ ու իմ եղբայրներին 100 անգամ փորձել են ջարդեն, կոտրեն, որ այս նպատակին չհասնի։ Քանի անգամներ։ Մենք ունեցել ենք մեր պատճառները չշարունակելու շինարարությունը։ Մենք շատ օրեր ենք անցկացրել շենքը սարքելուց սոված։ Անցկացրել ենք շատերից մերժված։ Թուր ըմբռնումներից, թերավատությունից։ Շատերը ասում են, «Էդի ինչ եկեղեցի, էդի հացի փուրա դառնալու»։ Նեղվել էի, հացատուն դառնալու ասել են։ Նեղվել էի, ասում եմ, մարդ, ոչ չեն տենում մեր ջանքը, մեր երես։ Ես ուզում եմ բոլորը տենային, բայց դեր ասես մի րոպե։ Ես տեսնում եմ, բավարար չի։ Եվ մի եղբայր Ռուսաստանից եկավ, ասես, «Կարեն եղբայր, ի՞նչ լավ բան եմ լսել»։ Ասի, «Ինչ, ինձ թվաց իրոք լավ բան եմ լսել»։ Ասես, «Լսել եմ, որ ասել են հացատուն դա դառնալ»։ Ասում եմ, «Բայց դեր ի՞նչն է լավ»։ Հացի փրի տեղ են դա, ասես, եղբայր, դու չես հասկանում։ Դա իրոք հացի տուն է։ Մարդիկ գալու են այդտեղ կերակրվելու են։ Վայ, ոնց ուրախացա։ Ասի այդ աղբորը բռնեմ, ճակատը պաչեմ։ Թեկուզ մեզ վատ իմաստով էր ասել, բայց դա մարգարեություն է եղել։ Այո, մենք Աստծո տան մեջ կերակրվում ենք հոգևորապես։ Մենք ստանում ենք հոգու սնունդը, որը որևէ մեկ ճաշի տուն կամ որևէ մեկ ռեստորան չէր կարող ապահովել։ Հոգուդ կերակուրը Աստծո խոսքն է։ Հալելույա։ Եվ տեսեք այստեղ ինչ է ասում։ Ասում է, «Եղյան փախավ, գնաց, կոտրվեց, հիասթափվեց, նեղվեց, էլ չէր ուզում հետ գնար, բայց Տեր ասեց, հետ պիտի գնաս»։ Գիտեք, որ Տերը պարտվողներին չի ընդունում։ Գիտեք, որ Տերը վախկոտներին, փախնողներին չի ընդունում։ Գիտեք, որ հայտնությունը գրված է, «Դուրս պիտի գցվեմ վախկոտները, ստախոսները, անարակները, գողերը, ավազակները»։ Վախկոտները։ Այդ բառը բռնել եմ, վախկոտները։ Որոնք վախենում են առերեսվեն իրանց խնդիրների հետ, առերեսվեն մարդկանց հետ։ Դեմ դուրս արի, ուղիղ դեմ դիմաց քո խնդիրին եւ ասա, «Ես քեզ հաղթելու եմ, ես քեզից չեմ վախենում»։ Ես միշտ խուսափել եմ, միշտ խուսափել եմ եւ այդ բեռը կյանքումս ջարդված կյանք եմ ապրել։ Միշտ տրտում, տխուր, միշտ այսպես թախանցոտ, այսպես խնդիրներով, թախծոտ եւ այլն։ Եվ տեսեք, այստեղ Եղիան հետ եկավ եւ նրան ոչ մեկ չսպանեց, ոչ Հեզաբելը, ոչ Ակաբը, Աստված նրա պաշտպանն էր։ Եվ Եղիան ասեց Աստված, «Այսօր ես քեզ հարքով ու կարքով երկինք եմ տանում, դու հող չես դրվելու, ես քո հետ հատուկ ծրագիր ունեմ»։ Պատկերացնում եք, նրա ծրագիրը մեռնել հող էր, հող դառնալ, բայց Աստծո ծրագիրը սա էր, նրան որպես հողի անոտ երկինք տաներ։ Եվ ասում է, որ նա Եղիսեի հետ քայլում էր, Աստծո հոգին իջավ այդ վայրը։ Եվ ասում է, մի մեծ զորություն եւ ուժ Եղիսեն նրա աշակերտներ, նրա ծառան էր։ Եղիսեին շպրտեց այն կողմ եւ Եղիային հրեղեն կարքով ու ձիով, «Վայ, ոնց կուզեի Տեր ինձ այսպես երկինք տաներ»։ Եվ նա գնում է երկինք։ Եղիսեն հարցնում է, «Տեր իմ, Տեր իմ, Իսրայելի կարքերը, նրա ձիավորները»։ Եղիան գնաց։ Եղիան սպասում էր, երազում էր, ուզում էր ուղղակի մեռներ, միտեղ ընկներ ու մեռներ, փոշիանար, բայց Աստված նրա համար ավելի լուրջ ծրագիր ուներ։ Գիտես, որ Աստված քո համար լուրջ ծրագիր ունի։ Ուժեղ ամեն ենք ասում, դա հրաշալի է, բայց արի կլինի մի խանգարի ասում։ Վերջերս մի այսպիսի աղոթք արեցինք մի եղբոր հետ։ Եվ այդ եղբայրը այսպես ասեց, «Տեր, օգնիր մեզ չխանգարենք քեզ, այնինչ որ ուզում ես անես այդ տան մեջ»։ Հետարքիր բան ասեց։ Պաստորին, մենք երբեմն խանգարում ենք Աստծուն մեր գաղափարներով, մեր մտքերով։ Մարդը ասում է, «Այսինքն սխալն եմ արել»։ Ասում ենք, «Աստված քեզ չի ների»։ Ոչ չի ների։ Աստված հենց դրա համար մարդացավ, աշխարհ եկավ, որ բոլորին ների, որ սիրի, մի խանգարի Աստծուն։
դու ասում խանգարում ես եւ գիտեք այսպես էր աղոթքը Տեր օգնիր որ քեզ չխանգարենք ինչ որ ուզում ես անես այդ տան մեջ եւ մենք չկանք Տեր դու ես մեր մեջ ու մեր միջոցով մեզնից ոչ մի բան թող չլինի շատ անգամ այս աղոթքն եմ ասում եմ Տեր արի ու նվաճիր տիրիր մեզ հաղթիր մեզ Մեր մարդկորենը այնքան է մեզ խանգարում, մեր ամբիցիաները, մեր պրինցիպները, մեր, չգիտեմ, հարցերը, խնդիրները, բայց ուղղակի պետք է ազատագրվել։ Հյուր ենք ժողովուրդ այս կյանքում։ Ժամանակն է թողելու ծխելը, խմելը, հայուելը։ Ժամանակն է թողելու ամեն սխալ ճանապարհները, հարստանալու մուլուցքը, կյանքդ մաշեցրեցիր այդ մուլուցքից։ Լավ կարող է հարստանաս, վերջերս Միասնարության այդ խոսում էի հարստության ճանապարի մեջ, մենք իրար այդ խոսեցինք եւ իրար հասկացանք։ Ասացի լսի։ Եթե անգամ հասնես քո կարծյալ երազած հարստությանը հարց եմ տալի։ Արդյոք ի վիճակի կլինես վայելելու։ Ոնց որ դու ես մտածե։ Նա նայեց իմ աչքերին եւ ասեց. «Այդի չէի մտածե, ճիշտ ես ասում»։ «Լավ բան ասիր, արդյոք կարողանամ վայելեմ»։ Գիտեք ով է հարուստ։ Ով որ այսօր իր ունեցածով գոհանում է։ Նա արդեն վայելում է։ Ինչու սպասեմ մի բանի, որը միգուցե իրականում երբևէ չունենամ։ Ու ես ամբողջ կյանքս տարապեմ։ Լավ, ես ինչ ունեմ, ունեմ սա, վայելեմ, ուրախանամ։ Այդ 3000 դրամանոց ակցիայով հագուստի աշխարհից գնաս կոստյումով, անես մանգամ, ոնց որ 100000 դրամ եմ առը։ Ես իմ ես կոստյումը ակցիայով եմ առը, շատ է ժան։ Բայց ես երբ որ սա կրում եմ, ոնց որ ես իմ ինչքան գումար եմ տվել։ Ինչու որտեւ ես չեմ ուզում սա ինձ տեստա, ես եմ ուզում սրան տեստա։ Սա հոգեբանություն է, ես լուրջ եմ ասում։ Մարդիկ, ովքեր ունեն թերագնահատում իրենց կամ թերարժեքության զգացողություն, անընդհատ ինչ-որ բաներ են անում, որ իրենց լավը զգան։ Այ մարդ, դու ոնց կաս տենց քեզ լավը զգա։ Ես բանվորական շորերով նույն կարենն եմ։ Ես ցնցոտիներով նույն կարենն եմ։ Եվ ես դրանից ոչ չեմ զգում։ Եթե դուք աշխատանքի ժամանակ գաք ինձ կայսումով չեք տեսնի։ Ինձ կտեսնեք սովորական շորտիկով, մայկայով, ինչ որ գործ եմ անում։ Ինչու՞, որտեվ այս հանդերձը չի, որ ես եմ, ես եմ։ Ես գիտեմ ով եմ ես։ Ես Աստծո ընտրված մեկն եմ, առանձնացված, եւ նույնը դու։ Սատանան քեզ խաբել է, եւ քեզ հիասթափություն է բերել, եւ գիտես դու հավատացել ես այս ստերին եւ ցենց մեկուսացել ես։ Առանձնացել ես, մենության մեջ ես մտել, ասում ես, ես զոհ եմ, ինչ չհասկացան։ Ո՞վ է իր ուզում լուրջ, որ քեզ հասկանար։ Անկեղծ, ո՞վ է իր ուզում, որ քեզ հասկանար։ Աստված քեզ հասկանում է, Աստված քեզ գիտի։ Աստված սիրում է քեզ, կանչում է, ընդունում, ասում է, արի, սիրտդ բաց։ Ինձ էլ չհասկացավ այս աշխարհը։ Եթե դա քեզ կստոպի, կսփոփի, կօգնի, հասկացիր ու լսիր, ես ամեն ինչով անցել եմ։ Ինձ դավաճանել են, ինձ էլ են դավաճանել։ Ինչ չեն սիրում, ինձ էլ չեն սիրում։ Իմ լավության դիմաց շարություն արեցին, ինձ էլ է տենց արեցին, գիտես։ Մենք քահանապետ ունենք, որ ամեն ինչով անցած է, փորձված է, լրի մեր նման, առանց մեղքի։ Ու նա ասում է, նա կարող է մեր տկարություններին ինչ լինել, կարեկից լինել։ Ուրեմն մի ասա, դու ինչ չես հասկան, Աստված ամենքից լավ է քեզ հասկանում։ Կյանքս չստացվեց, սխալ ընթացք, ամուսնություն և այլը, լավ եղած է, եղած է, ուժ գտիր ապրելու, ուժ գտիր ուրախ լինելու։ Ուժ գտիր, զորավոր եղիր Հիսուսով, Տերն ասում է, թո թույլն ասի, ես ուժեղ եմ։ Վերջերս այդ թեման էի գրում և մեկ անգամ այստեղ խոսեցի այս տարի, որ կարևոր չէ ինչ կասեն մարդիկ քո մասին, կարևորը ինչ կասի Աստված, ով ես դու։ Որտեղ մարդիկ միշտ սովոր են մեզ ջարդելու, կոտրելու, սրտի արժեքը ոչ մեկ չգիտի։ Դու մարդկանց կվստահես քո սիրտը, բայց այդ սիրտը կտրորեն ու կանցնեն։ Ուրեմն հարց, ով էր մեղավոր դու։ Նա մեղավոր չէ, նա մարդ էր, քոպես։ Դու էր մեղավոր, ինչու վստահեցիր։ Ինչու սիրտդ նրան տվեցիր։ Ես այստեղ տեսնում եմ այն ծառայակից իմ եղբայրներին, քույրերին, որոնց հետ մենք տասնյակ տարի ծառայում ենք։ Ուկաս աղբորս հետ շատ երկար տարիներ, Արտակի հետ, Լևոնի, Կարենի, քույրերի, մի կյանք ենք անցել։ Բայց ես ասեմ ձեզ, բոլորին ինչքան է որ սիրում եմ, ընդունում եմ, ես իմ սիրտը նրանց չեմ տալիս։ Եվ նրանց սիրտն էլ չեմ ընդունում։ Գիտես ինչ, որտեղ իմ սիրտը արդեն գրաված է, իմ սիրտը պատկանում է Հիսուսին։ Ես սիրում եմ, ընդունում եմ իմ եղբայր քույրերին։ Պատրաստ եմ ամեն կերպ օգտակար լինելու։ Բայց ես այսպես ասեմ, հա, անգամ ինձանից 100%-անոց արդյունք չեմ սպասում իմ անձի համար։ Ինչու սպասեմ Գևորգից, ինչու սպասեմ Արտակից։
Վաղը միգուցե իմ ուզած դրսևորումը նա չտա։ Ինչ, ուրեմն ինչ, ուրեմն այստեղ պետք է զորություն ներելու, սիրելու, ընդունելու եւ թույլ չտալ իրավիճակը ինձ տրտմեսնի։ Ասում եմ ձեզ, եթե երկնքից եք եկել ու չեք հանդիպել, արդեն երկրի վրա եք, վաղը կհանդիպեք։ Այս երևույթները բոլորը հանդիպում են։ Ուրեմն ուշեղ եղիր։ Թույլ մի տուր տկարությունը քեզ իսկապես տկարացնի։ Իրավիճակներ, հակառակորդ գալիս ասում է, հələ նայի քո քշած ու իրա քշածը, այ կոտրվում ենք հայսկականից։ Ասենք, հələ նայ իրա մեքենան ինչքան բարձր է, հա տրակտորն էլ է բարձր, հետո։ Չէ, լուրջ։ Ասենք, զիլն էլ է բարձր, հետո։ Դե գիտես էդի ինչ։ Դու ձիտ ընդենց ուրախ քշի, որ մարդ իրա վերջին մոդելի մեքենան տենց ուրախ չի կարա քշի։ Ամեն։ Ես սաղ կյանքս երազել եմ ձի ունենալ։ Ու մի օր անպայման ունենալու եմ, լսենք եղբայրներ։ Վրաստան իշքան համոզեցի Վանիկ աղբորը, մեկ ձի գնեմ, ինքը պահի ամառը գնամ քշեմ, ասեց շատ պետք սա, պահեմ, կովկը պահեմ։ Տենց էլ չհամաձայնվեց, ձին չհամաձայնվեց։ Վանիկ աղբեր, եթե նայում ես, ձի առ միջև կգանք։ Քույրեր եղբայրներ, դու հարուստ ես քո սրտի եղածով։ Դու հարուստ ես քո գրպանի եղածով։ Հավատա, դա աշխարհի սուտն է։ Այսօր, եթե բարեկամ հարազատ ունես հարուստ, գնա հարցրա, երջանիկ ես, բավարարված ես։ Այ մարդ ոնց երջանիկ չէ, հլը տները նայի, հլը լողավազանը նայի։ Սիրելիս, ես գիտեմ, իմ մարմին էլ ա դա ուզում, իմ մարմին էլ ա դա ուզում, լավ գեղեցիկ լողավազան, գեղեցիկ տուն, բոլոր աչքերը դա ուզում են, գրեթե։ Բայց ասեմ ձեզ, դա չէ գրավականը հարուստ լինելու։ Ես իմ տուն, երբ որ մտնում եմ, այն ժամանակ, որ հին դիվաններ, այն ժամանակ, որ թազա դիվաններ, այն ժամանակ, որ ռեմոնտ չկար, ես իմ տուն ինձ զգում է ամենալավը, բոլոր տեղերից, ես ինձ հանգիստ եմ զգում, որտեղ իմ տան մեջ խաղաղություն կար, ու խաղաղություն կա այսօր, որտեղ իմ տունը իսկապես այն տունն է, որտեղ Աստված փառավորվում է երեխայիս բերանով, ծնողիս բերանով, իմ բերանով, կնոջս բերանով, եւ մեր մեջ, մեր հարաբերության մեջ էլ Քրիստոս կա։ Ես իմ կնոջ հետ վարվում եմ, հարաբերվում եմ, խոսում եմ, զրուցում եմ, ապրում եմ Քրիստոս մեր մեջտեղում լինելով։ Որտեղ եթե Քրիստոս չլինի, մենք իրար չենք հասկանա։ Մենք իրար չենք հասկանա։ Բոլորն է գիտեն, որ մենք սիրող ընտանիք ենք, ու այստեղ շատ սիրող ընտանիքներ կան, փառք Աստծո, բայց այդ սեր աղբյուր ունի, դա Քրիստոսն է։ Եվ ես ասում եմ ձեզ, դու հարուստ ես այն ժամանակ, երբ որ քո եղածը գնահատել գիտես, եւ ասում ես Տեր, ինչ որ եմ եւ ինչ որ ունեմ, փառք ես։ Հարկ ես, Տեր, գոհանում եմ այս ամենի համար։ Թույլ մի տուր, ֆինանսը ունեցած, չունեցածը քեզ կոտրի։ Թույլ մի տուր, քո գնահատականը քո հանդեպ ու քո հասցեին լինի այնքան, ինչքան որ ունես ու այն, ինչ որ կրում ես, երբեք չտրվես այդ ստին, այդ խապկանքին։ Դու ապրի այնպես, որպես դու Աստծո զավակ ես։ Դու շատ օրտնված ու շատ հարուստ մարդ ես, ամեն։ Իմացիր, հակառակորդ գալու ասում է, «Ա քեզում տեղն ես դրա Աստծո որդու»։ Փառք Տիրոջը։ Քանի անգամ եմ այս պատասխանը տվել։ Որոշ անգամներ եղբայրներն էլ ինձ ասում են, հերվից են գալի ակնարկելով, իհարկե կինս հերվից չէ, ամենա սենց մոտիկից էլ ասում է։ Ասում է, Կարեն, մեկ-մեկ տենց ազատ մի խոսա, մարդիկ իմանան շատ գումար ունենք, ասում եմ, հա թող իմանան։ Ասում է, բայց որ իմանան տենց չի, ասում եմ, հա ոչինչ։ Ինչ ա փոխվում դրանից։ Կարող է իմանան օրտնեն լինի, փառք Տիրոջը։ Թող իմանան։ Ես ասում եմ, ես հարուստ եմ, ով ոնց կուզի թող մտածի։ Ես հարուստ մարդ եմ, ես Հիսուս ունեմ։ Եվ երբ որ էլ գումարի կարիք ունեմ, Տերը սորտնում է։ Ես վախենալու ոչինչ չունեմ, մտածելու ոչինչ չունեմ, ինչու որտեվ ես ապրում եմ ամեն օր, օր-օրի։ Ես ոչինչ չունեմ կուտակած այս երկրի վրա, ես քո առաջ ասում եմ եւ Աստծո առաջ, ոչ մի բան։ Բանկե հաշվի համար չունեմ։ Վերջես մի տեղ ասեցի ծաղին, ասում ոչ չունես, ասի չունեմ։ Չունեմ, ինչի համար, որտեւ գիտեք, ասեմ ձեզ, կարամ ունենամ եւ ժամանակ գա, որ պետք է։ Երբ որ ուզում ես երկրից երկիր գնաս, ինչ որ հաշվի համարներ է պետք է ունենալ։ Բայց ես ուզում եմ ասեմ քեզ, դա ինձ համար կարևորություն չէր, միչև հիմա էլ եւ դրանից հետո էլ։ Եթե դու ունես, դա օրտություն է։ Բայց ես ասում եմ ձեզ, ես անենց եմ խոսում, ոնց որ 5 հատ հաշվի համար ունեմ։ Ես լուրջ եմ ասում, գումար չեմ խոսում, երբեք դա չեմ խոսել։ Բայց ես իմ կյանքը այնպես եմ ապրում, որով նայեմ ասում եմ, երևի խնդիր չունի։ Այ իրոք ես խնդիր չունեմ, որտեղ իմ բոլոր խնդիրների մեջ ես Հիսուս ունեմ։ Իսկ եթե դու կուզես ես իմ խնդիրները ու իմ ապրումները, իմ բոլոր մտահոգությունները քեզ տամ, սիրով կնվիրեմ։
Ես չգիտեմ դու քանի մարդու հետ ես խոսե, որոնք վաղը կամ այսօր արդեն հստակ ասել են, գնում եմ ինձ սպանեմ, բայց ես խոսել եմ։ Ես չգիտեմ դու քանի ընտանիքի հետ ես խոսե, որոնք արդեն ջարդված էին եւ պատրաստ էին իրար ամենավերջի վիրավորանքով ամուսնալուծվելու, բայց ես խոսել եմ, խոսում եմ ու կխոսեմ։ Ես չգիտեմ դու քանի պատանիի հետ ես խոսե, որ այլևս այլասերվացության եւ տարբեր բաների մեջ են, բայց ես խոսել եմ եւ օգնել եմ եւ բերել ենք այդ մարդուն ուղղակի մաքրության ու ազատության մեջ։ Ես չգիտեմ դու քանի նարկամանի ու արկագոլիկի հետ ես խոսե, որոնց պարանոցի վրա կախված տեղերը կային եւ սպիները, որ մի քանի օր առաջ ինք իրեն կախել էր ու պարանը կոտրվել, այսինքն կտրվել էր, փայտը կոտրվել էր, բայց ես իր հետ խոսել եմ եւ իրեն տարել եմ իր տուն։ Ես չգիտեմ դու քանիսին ու քանիսին, այսպես կարող եմ շարունակել։ Եվ ես ասում եմ քեզ, ես ամենով հանդերձ, ես ունեմ Հիսուս եւ ես ուրախ եմ։ Ես այդ բոլոր դժվարությունները տալիս եմ Հիսուսիս։ Լինում է շատ գիշերներ, որ ես այդ բոլոր ապրումներից, որտեղ բաներ կան, որ շատ ազդում է ինձ վրա։ Երբ որ մասնակցում ես այնպիսի հողարկավորությունների, որը ընդամենը 20, 18, 6 տարեկան, եւ սկսում ես մտածել, Տեր, ի՞նչ է կյանքը։ Կյանքը միշտ ունի իր դաժանությունը, ցավը եւ խնդիրը։ Կներեք ժողովուրդ, ի՞նչ եք ակնկալում ես կյանքից։ Լուրջ, մենք ի՞նչ ենք ուզում ես կյանքից։ Մենք ուզում ենք միշտ կյանքը մեզ շոյի, բայց այդպես չի։ Կյանքում թույլերը կոտրվում են, բայց ուժեղները, հատկապես Քրիստոսով զորացածները հաղթում են։ Եվ Հիսուս այդպես էլ ասեց, եթե հաղթես, ինձ հետ կթակավորես։ Եթե պարտվես, դու ինձ հետ չես կարող թակավորել։ Եթե հաղթես, ինչպես ես հաղթեցի, հորս հետ իր գահին նստեցի, եթե հաղթես, դու ինձ հետ իմ աթոռին կնստես։ Հաղթիր ինքդ քեզ։ Հաղթիր քո փոքրասրտությանը։ Հաղթիր քո չկամեցողությանը, հաղթիր քո նախանձին, հաղթիր այդ նախանձը քեզ քայքայելա, քեզ կտրտելա, ոսկորներ հետ փտեսրելա, չես կարում հանգիստ ապրես, այմար դու էլ ունես մեքենա ինքնելնի, բայց սիրտը տրակում է, ինչի պետք է ինքը ունենա, հա բայց ինչի պետք է չունենա, այդ մարդը իր համար հանգիստ քշում է, դու սխոցվում ես, հլա տես յանի հա էլի, հա ինչ, ասենք քշումը մի հատ էլ Թաթուլա լսում, ենթադրենք, կամ ասենք մի հատ դասական Հայկոյա լսում, չգիտեմ, նկատնեի էստրադայի Հայկոն, ու դու անգամ այդ երաժշտությունից նեղվում ես, մարդը եթե կենտրոնացած է նախանձելու, լսեք ու կվերջացնեմ քուր երեխաներ, պատճառ պետք չի նախանձելու, ինքը կստեղծի այդ պատճառները, ինքը միշտ կստեղծի, մարդը եթե կամեցող չէ, մարդ եթե մեկի դեմ անկապ տրամադրված է, այդ մեկից էլ ինչ-որ մի հատ թանկ նվերներ է ստանա, հա կասի յան ինչ, եսը խապվեցի, հա, այնքան ունի, այդ ինչ ա որ տվել, հա ունի, չունի, տվել ա, փառք տիրոջը, օրտնի, եւ տեսեք, ինչ եմ ես հիմա քարոզում, սրտի վիճակ, ու դու ապրում ես այդպես, ես ապրում եմ, ու ես չեմ ազգում, որ կյանքս անցնում ա, բայց ես չեմ ապրում, ես չեմ ապրում, ես տանջվում եմ, ես տանջվում եմ, ամեն օր հայացքների, խոսքերի, նայվածքների մեջ տարապում եմ, էդի կյանք չի, էդի գոյատևում է, ուղղակի գոյություն ունեմ, ապրում է նա, ով վայլում է կյանքը Քրիստոսի մեջ, ով վայլում է այդ օրտությունը եւ ասում է Տեր, ամեն օրվա համար շնորհակալ եմ, հանապազորի այս հացի համար շնորհակալ եմ, ականջներիս, աչքերիս համար շնորհակալ եմ Տեր, ոտքերիս, ձեռքերիս համար շնորհակալ եմ, մարդը ելնում ասում է, ինչի վրա ես ուրախ, ամեն ինչի, մարդ, որը ոտքեր չունի, կյանք կտար, միայն թե երբևէ զգար բեկրանքը, հաճույքը քայլելու։ Բայց դու ամեն օր քայլում ես, եւ դու երբեք չես գնահատել դա։ Կյանքում մեկ անգամ մարդ միգուցե չի նայելու երկինք ու ասել, Տեր, շնորհակալ եմ իմ ոտքերի, երակների, ներվային համակարգի համար, որ աշխատում է։ Երբ որ ես չկարողացա քայլել, քայլողներին եւ քայլելը գնահատեցի։ Եվ միչեւ այսօր գնահատում եմ։ Ես գիտեմ, միգուցե մեկ օր, ինչ որ մեկ շատ հետարքիր ընթացքով չկարողանամ քայլեմ, չկարողանամ ես ձեռքս բարձրացնեմ, ես չգիտեմ, որտեվ ես մի բան գիտեմ, որ Աստված կարա փորձություններ թույլ տա, հենց ինձ ու քեզ փորձելու համար։ Երբ որ քույրս եւ միշնեք քույրս եւ Փեսաս իրանց սիրելի օրտնյալ ընտանիքով զավակ ունեցան, թող ինձ ներեն, Նարինեն, Արմանը, որ օրինակը պատմում եմ, բայց սա այնպես էր, որ հայտնի էր բոլորիս։ Երկուսն էլ հովի երեխաներ, համ Արմանը, համ Նարինեն։
Երկուսն էլ հոգևոր Աստծուն սիրող մարդիկ Զավակ ունեցան սրտի արատով Մեր Արսենչիկը եւ ես գրկում եմ այդ երեխային սիրում եմ բոլորս եւ մենք հույս ունենք ասում ենք Տեր Աստված քո համար աննարին ոչինչ չկա բայց Աստված վաղուց էր խոսել որ այդ երեխային ես վերցնելու եմ Բայց մենք չենք ուզում իհարկե ուզում ենք ապրել այդ երեխան եւ 10-11 ամսական երեխան, 1 կամ 2 ամիս էր մնացել, 1 տարեկան նշել, լավ հիշում եմ, գարուն էր։ Երեխան արդեն շատ սուր խնդիրներով տեղափոխվեց հիվանդանոց եւ բժիշկները թեպետ ասում են, հույս չկա, բայց մենք անընդմեջ աղոթում եւ հույս ունենք։ Եվ պապան, մեկ հոգեվոր, մեկ եղբոր այդ մեկ օր առանձին խոսեց Արմանի ու Նարնեի հետ եւ ասեց. «Թողեք թո երեխան գնա։ Աստված ուզում ա վերցնի»։ Աստված չունի կամ բժշկելու, ուղակի, առանց բացատրելու։ Եվ այդ գիշեր ես հիշում եմ, ես այդտեղ էի և լսում էի, և Նարինեն ու Արմանը աղոթեցին, լացեցին և ասին Տեր, եթե քո կամքն ա ու երեխան պետք է հիվանդ ապրի, վերցրու, դու որոշի Տեր։ Երևի շաբաթ կամ 10 օր հիվանդանոցում էր, եթե չեմ սխալվում, երկար մի քանի օրեր, և երեխան բնականաբար չէր մահանում, երբ որ հոժարվեցին, հենց նույն օրը երեխան մահացավ։ Ոչ բժիշկները գիտեն, ոչ մեկ, միայն Աստված։ Եվ գիտեք, հնարավոր է, դու ինձ լսում ես և զավակ ես կործրել։ Եվ դա կոտրել է քո ամբողջ ողնաշարը, ոսկորներդ, մարմինդ, մտածելակերպդ, ապրումներդ, եւ դու չարացած ես բոլորի դեմ ու ամեն ինչի։ Բայց գիտես, Աստված չար Աստված չէ, նա բարի Աստված է։ Նա չէ մեղավորը քո զավակի կորուստի, ուղղակի այսպես է այս երկրավոր կյանքը, անպաշտպան և վտանգավոր, իսկ առանց Աստծո դժոխք։ Ու Աստված իր ձեռքն է մեկնում այս քաոսի մեջ և ասում է, բռնիր, և ես քեզ կտամ կյանք հավիտենական։ Ես նույնպես չեմ ընդունվի այս աշխարհում, չեմ սիրվի, փառք չեմ վայելի այս երկրի վրա, փառքը այնտեղ է, խնջույքը այնտեղ է, միշտ չի, որ քո ուզածը կլինի, բայց ուժ գտիր շարունակելու ապրել։ Եվ ես հիշում եմ, ընդամենը, երևի թե 14 տարեկան էի, եթե չեմ սխամ, կամ 13, կամ 14, ես ոչ մանից երբեք չեմ վախեցա, այդպես այն բնությունը, երեխային գրկել եմ և միջև Արարատ մեքենայով տարել ենք, իմ գիրկն է երեխան, ես ամեն օր այդ պատկերն եմ հիշում երեխայի, և հանձնեցինք հողին, պատվով, հարգանքով, Եվ իմ քույրը ու իմ եղբայրը ոչ մի բողոք չունեին, ներողություն, իմ քույրը եւ փեսան ոչ մի բողոք չունեին։ Իրենց ծնողներին էին նայում, իմ հորը եւ Արմանի հորը, ոչ մի բողոք։ Ցավը մեծ էր, արցունքը շատ, բայց ասում ենք Տեր, դու տվիր, դու վերցրեցիր։ Արսենչիկ իմ այնտեղ է, այն բոլոր երեխաների հետ, ովքեր իսկապես գնացին, մենք իրենց կտեսնենք, եթե ապրենք ճիշտ եւ ուղիղ Աստծո մեջ։ Եվ գիտեք, եթե փեսաս ու քույրս կոտրվեին, էլ երեխա չեն ունենա։ Եվ կասեմ վերջ, ինչների սա պետք։ Սա ցավ է, սա տարապանք է։ Նրանք ապրեցին, շարունակեցին ապրել Աստծո մեջ, ծառայել Հիսուսին, եւ Աստված 3 հրաշք առողջ բալիկ էլ Աստված տվեց իրենց։ 2 գեղեցկուի դուստրեր եւ մի հատ գերակտիվ տղա երեխա։ Ռուբենը, որ չգիտեմ Ինչ անում է երեխան ակտիվությունից։ Եվ նայում եմ ու ասում եմ Տեր, դու բարի ես, դու ողորմած ես։ Նրանք կարող էին կոտրվել, նեղանալ, տրտմել ու մեղադրել։ Ինչ կլիներ դրանից։ Ոչ մի օրտնություն իրենց տան մեջ, ոչ մի օրտնություն իրենց ընտանիքում։ Ով կտուժվեր, միայն իրենք։ Լավ դու տես չարացած ես, ոչ մեկ քո հետ արդար չվարվեց, ամուսնությունը չստացվեց, Վերջապես աշխատանքը չստացվեց, ես նեղացել ես բոլորից, կարող ես կանգնել ու ասել, Տեր, ես եմ մեղավոր, ների ինձ, ես շտապել եմ, ես սխալվել եմ, ես սխալ որոշում, սխալ ընտրություն եմ կատարել, Տեր, ներիր և տուր հնարավորություն նորից ճիշտ սկսելու իմ ընթացքը, եթե անգամ 80 տարեկան ես, Աստծուց խնդրի եւս մեկ հնարավորություն, Աստված կտա, եւ Այսքանով ես ուզում եմ ավարտել սիրելիներ, բայց վերջին խոսքը, որը գաղատացների մեջ գրված է, սա կոգնի, որ ուղակի ավարտենք այս թեման։ Գրված է գաղատացիս, ուրեմն 6-րդ գլուխ 14 համար այսպես է ասում. Սակայն ինձ քավ լիցի պարծենալ,
բայց միայն մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչովը, որ նրանով, Հիսուսով աշխարհ ինձ համար խաչված է, եւ ես էլ աշխարհի համար խաչված եմ։ Ինձ համար աշխարհը մեռած է, ես էլ աշխարհի համար, աղբեր ջան, Պողոսն ասում է, մեռած եմ։ Դու չես կարա ինձ վիրավորես, որտեւ ես աշխարհի համար մեռած եմ։ Դու չես կարա ինձ հունից հանես, որտեւ ես չկամ, Քրիստոսն ապրում։ Իսկ Քրիստոս հունից դուրս չի գալի։ Ամեն։ Քրիստոս չի ատում։ Քրիստոս ողակալություն չունի, եթե նա իմ մեջ ապրում, ուրեմն բոլոր դրսևորումները պետք է դրսևորվեն։ Հալելույա։ Քրիստոս մեղ չի գործում։ Դու էլ մի գործիր։ Եթե դու չես ապրում, Քրիստոսն ակո մեջ ապրում, ուրեմն ներիր, սիրիր եւ ուժ գտիր առաջ գնալու։ Գիտեք, աշխարհում ոչ մի էպոս, ոչ մի հեքիաթ, ոչ մի լեգենդ ու ասացվածք չի սկսում ու չի ավարտվում գոմի մսուրից, խաչի մահով, գերեզմանում։ Ոչ մի բան, ու դա ներկայացվի որպես մի հատ բեկումնային հաղթություն։ Չկա այդպիսի բան։ Դա միայն Աստվածաշունչն է։ Դուք մտածել եք սրա շուրջ։ Մեռնողը, որ դրվեց գերեզման, միչև այսօր հրճակվում է, նա հաղթող Քրիստոսն է։ Էդ ո՞նց եղավ։ Նրան սպանեցին, խաչեցին, ո՞նց ասիք, որ նա հաղթել է։ Դուք տես բան չեք գտնի աշխարհում, բայց սա ճշմարտություն է։ Հենց սա է իրական ճշմարտությունը, որ Աստված չընտրեց հեքիաթային ընթացքը, որ իսկապես այսպես փառքով, գահով իջավ, ձիով էլ գնաց, ոչ, նա անարգանք կրեց, նա տառապանք տեսավ, եւ ցույց տվեց, որ սա իրականությունն է, երկրավոր կյանքն է, մեղքով, անեծքով տառապող։ Եվ ես այս ամենի մեջ դնում եմ իմ խաչը, եւ ասում եմ, մեռնում եմ քեզ համար, որ ապրես ինձ համար, եւ ես հարություն եմ առնում քեզ համար, որ դու ասես, որ Աստված ինձ հետ է մինչև աշխարհի վերջը։ Սա է հաղթությունը։ Հիսուս երբ որ գնում էր խաչվելու, բոլորն ասում են՝ «Վերջ, պարտություն»։ Լացում են, Հիսուս շրջվեց ու ասաց՝ «Լացեք ձեր ու ձեր որդիների վրա»։ Դա պարտություն չէ, ես գնում եմ հաղթության դրոշակը բարձրացնելու։ Աշխարհը մահով հաղթություն չի կնքում, բայց Աստված մահով կնքեց հաղթությունը, հավիտենական կյանքը։ Եվ Պողոսն ասում է՝ «Ես պարծենում եմ Քրիստոսի մահով, նրա խաչով ու խաչելությունով, որովհետև նրանով ինձ համար աշխարհը մեռած է»։ Այս աշխարհը ինձ համար սպառված է։ Ես ոչինչ չեմ սպասում այս աշխարից։ Ինչքան են կոտրվում, որ աշխարից սպասում ենք։ Մարդ կա, գիտեք, ինչ Apple-ը դուրս է եկել, երազում է Apple հեռախոս ունենա, iPhone։ Համար Samsung-ով բավարարվի էլի։ Չէ, ոնց, ինքն ունի։ Է փարտիրոջ ինք ունի։ Երեկ հիշում եմ Վաղարշանում, որ ասեցի այդ Apple-ի վերջապես մոդելը, եւ մեր եղբորը նայեցի, եղբայրը ուներ դա, վերջում եկավ, ասաց, «Փաստորեն մեղք եմ, հա, գործի աշխարհը»։ Ասի, դե դու մտածի։ Բայց որ ես ունենայի, հոտ այնպես բան չէի ասի։ Մարդ ուզեց, ունեցավ։ Է, ես էլ ուզում եմ, չի ստացում։ Է, փարտ տիրոջը, նույն զանգը չի, ինչ որ ինքն ընդունում, նույնը ես։ Ասեմ ձեզ, հայերը, մենք հայերս, այդ Apple-ը չենք կարող օգտագործենք։ Մենակ ուզում ենք ունենանք, ես էլ եմ տենց։ Եղբորիցս, որ շատ ուզեցի, Եվրոպայում, որ ապրում եմ, եւ տենց բերեց, մի քան տարի առաջ էր, iPhone 8 նվիրեց ինձ։ Ինձ թվաց, սյո, կբավարարվեմ։ Հենց ունեցա, մի քանի ամիս անց ասի, լավը չի, ուրիշ բան եմ ուզում, Samsung եմ ուզում, ուղի եթերների համար, դե ծառայում եմ, փարտ տիրոջը։ Բայց այն հինն էլ էր ծառայում, կարա այդ հնով բավարարվեի, սա մեր բնությունն է։ Այո, ես իրոք իմ գործիքները, այդ ամենը օգտագործում եմ Աստծո փառքի համար։ Բայց դե որպես մարդ ուզում ես լավ ունենաս։ Դե լավ, մի անգամ ենք ապրում։ Քույրեր, եղբայրներ, ունենաս թե չունենաս, ուրախությունը դրա մեջ չի։ Ես ունենալուց էլ եմ խոսում, չունենալուց էլ եմ խոսում։ Դրա մեջ չի ուրախությունը։ Երբ որ այս հիմա ես գրավիրեմ ձեզ աղոթքի, երբ որ այս շենքը չունենք մենք, երբ որ մենք Եսթեր տատիկի տունն ենք հավաքվում, Աննա քուրս քիշի, եւ ներողություն, վերջը գիտեի, որ թափելու եմ։ Չթափես, չէ՞։ Մի հատ շոր կգցենք ու վերջ։ Եսթեր տատիկ անց տարի ննջեց ու հողարկավորությունը ես անցկացրեցի։ Դա ինձ համար մեծ պատիվ էր, որ մի մարդու մասին եմ խոսում հավիտենությամբ, որ այլևս չկա, երկինք ա գնացել, երկրում չի ապրում։ Եվ երբ որ վարձով տունն ենք պաշտամունքներ անում, ես մի բան եմ ասում, մենք նույն ուրախությունը ունենք, ինչ որ հիմա այստեղ ունենք։ Մեր ուրախությունը շենքը չէ, շենք չունենք, բայց ուրախ ենք։ Եվ երբ որ եկել ենք այս շենք, դիսկոմֆորտ էր մեզ համար։ Մենք եղբայրներով ասում ենք, անթատ մի քան տարի ենք ասում ենք, հիշում եք ընդեղի պաշտամունքները։ Մենք շատ քիչ ժողովուրդ ենք։ Մի 10 հոգի, 15 հոգի հավաքվում ենք այնտեղ
փառաբանում ենք Տիրոջը, բայց ասեմ ձեզ, Աստվածային ուրախություն կար, ինչ որ այսօր կա։ Ու Տերը ցույց տվեց, որ շենքով չի իմ օրհնությունը, ոչ էլ տարածներովը, այլ իմ օրհնությունը, հենց իմ օրհնությունը իմ ներկայության մեջ։ Եթե դուք երբևէ էլ դա չունենաք, ես կարող եմ ձեզ երջանիկ անել։ Եթե տուն չունես, հիշի երկնքում տուն ունես։ Բայց երկրի վրա Աստված քո մեջ լինելով աղոթի ու ասա Տեր, օրհնիր ինձ բնակարանով։ Գևորգ եղբայրը, երբ որ այստեղ եկեղեցին կառուցեց, ասի Գևորգ եղբայր, որպես վարպետ արեստավոր, հիմա մենք հոգևոր եղբայրներ ենք, Փարթ Տիրոջը։ Ասի Գևորգ եղբայր, դու ասո տունը շինես, Աստված քո տունը կշինի։ Օրհնեցին եղբորը։ Այստեղի շնորհությունից հետո աղբերը տուն ունեցավ։ Փարթ Տիրոջը, ճիշտ է թե՞ չէ աղբերս։ Փարք Հիսուսին, Տեր օրհնեց, օրհնյալ է մեր Տերը։ Դու ասո գործը գործի, Աստված քո հարցերը կլուծի։ Դու ասո տունը շինի, Աստված քո տունը կշինի։ Դավիթին այդպես ասեց։ Դավիթը ասում համար տաճար էր ուզում կառուցել, Աստված ասաց չեմ ուզում։ Քո տղեն կկառուցի, ես եմ, որ քո համար տուն կսարքեմ, դու իմ համար տուն չես սարքելու։ Ուրեմն Աստված մեր տները կառուցել է։ Հալելույա։ Ունեցիր այս մխիթարությունը եւ հույսը եւ եկեք կանգնենք ոտքի։ Փարթ Տիրոջը։ Եթե Տեր օրհնի։ Եթե ինչ որ մի ժամանակ մերժվել ես, լավա։ Եթե ինչ-որ մեկ ժամանակ մերժվել ես, ուզում եմ երիտասարդների հետ խոսեմ, կամ ընկերություն ես արել և իրար չեք հասկացել, մի մնա դրա տակ, դուրս արի։ Եթե քեզ ոչ են ասել, առաջ գնա, կյանքը շարունակվում է։ Բայց ոնց, ինքը ոնց կարար ինձ ոչ ասել, իմ նման աղջկան, իմ նման տղուն, լինում է, քո նմաններին էլ են ոչ ասում։ Մարդը մնացել է, և գիտեք, մենք շատ երիտասարդ եղբայրներ ունենք, և քույրեր, որոնք հլը չեն ամուսնացել։ Գիտեք ինչից ասա, ներքին ապրումներից, մտքերից ու վախերից։ Այս հոգսի համար կահոթենք, բայց մի բան կարող եմ ասել։ Հաղթում են այն մարդիկ, ովքեր չեն վախենում պարտվելուց։ Եթե սա հիշես, սա քեզ համար դրոշակ կլինի։ Հաղթում են այն մարդիկ, ովքեր չեն վախենում պարտվելուց։ Ովքեր չեն վախենում մերժվելուց, մերժված լինելուց, քեզ կարող են մերժել, հնարավոր է։ Ես եղել է տուն եմ գնացել եւ եղել է այդպիսի առիթ, որ ասել եմ՝ «Կուզեք ձեզ համար աղոթենք», ասել եմ՝ «Ոչ»։ Շատ պարզ։ Ասել եմ՝ «Ոչ»։ Գիտեք, դա ինձ համար առիթ չի եղել։ Հաջորդ անգամ, երբ որ ելի նորից տուն եմ ինչ-որ մեկ գնաց, ասել եմ՝ «Կուզեք ձեզ համար աղոթեմ»։ Ասել են՝ «Այո»։ Այնտեղ մերժվեցի, բայց այստեղ ընդունվեցի։ Իսկ եթե ես դա ընդունեի եւ կոմպլեքսավորվեի, ինչպես շատերը շատ բաներից հիշողություններով էլ չեն կարում առաջ գնալ, ես էլ երբեք դա չէի առաջարկի։ Կասեն, դե մերժեցին, ստեղ էլ կմերժեն։ Քույրս եղբայրս Աստված օրհնության Աստված է։ Անցյալով մի ապրի, հուշերով մի ապրի, քո ձախողումներով մի ապրի։ Դու ընկել ես, Աստված կբարձրացնի։ Մեկ անգամ չստացվեց։ Միգուցե այս անգամ լավ չեղավ։ Ինչ որ բան չստացվեց աշխատանքի մեջ։ Գիտեք, շատերը ինչու շատ տաղաններ իրենց մեջ ունենալով բնական Աստվածատուր չեն զարգացնում, որտեղ վախենում են։ Վախենում են, տաղանդավոր կարան երաժիշտներն են, սլուխ ունեն, հասկացողություն են, բայց ասում են չի ստացվի։ Ինչո՞ւ չի ստացվի, արա դա։ Վախերը գողանում են Աստծո օրհնությունները մեր կյանքից։ Եվ ուզում եմ այսօր քեզ կոչ անեմ եւ ասեմ. «Թույլ մի տուր, ոչ վախը, ոչ էլ հարևանդ, ոչ ծնողդ, ոչ էլ երեխատ, ոչ էլ կողակիցդ քեզ կոտրեն»։ Այն որ քեզ ասել են, դու չես կարա դա անես, խափել են քեզ։ Դու հենց էդի կարայր անեիր։ Եվ որ քեզ ասում են կամ ինձ փոքր ժամանակ կամ ես այսօր իմ երեխուն ասում եմ մարդ չես դառնա, մենք խափում ենք մեր երեխեքին, իրանք արդեն մարդ ծնվել են։ Բայց գիտեք ինչ ենք անում, մենք ջարդում ենք երեխեքին, մենք կոտրում ենք իրենց հոգեբանությունը։ Եվ այդ երեխեն գնում է դպրոց, ասում են ինչ լավ բալիկ ես դու, ասում է ես լավը չեմ։ Ո՞վ ասեմ, մաման։ Ինքը ասում է ես շատ վատն եմ։ Երեխեն գիտեք ո՞ւմ է լսում, ծնողին։ Երեխեն հավատում է ծնողին։ Եկեք օրհնող լինենք մեր երեխեքին, օրհնող լինենք մեր ծնողներին, օրհնող լինենք նաև մեր հարևաններին, գիտեմ դժվար է։ Նայիր աչքին եւ ասա, Հիսուսյան ով օրհնում եմ։ Գիտես դու ինչ ես անում։ Դու իրան լավություն չես անում, դու քեզ ես անում։ Դու քո էությունն ես սկսում փոփոխել Հիսուսի տված իշխանությամբ։ Գթառատ Աստված փառք եմ քեզ տալի։ Մեծարում, հրճակում ենք քո սուրբ ու սքանչելի անունդ այս վայրի մեջ, Տեր։ Սրտան շնորհակալ եմ Տեր Հիսուս, քո մեծ սիրո եւ ողորմության համար, Տեր։ Այսօրվա պատգամի համար, Տեր։ Որ իսկապես որքան քեզ անարգեցին Հիսուս, որքան քեզ հարվածեցին, թքեցին, անարգեցին, դու չկոտրվեցիր, դու ավելի զորացած խաչը կրեցիր միջև Գողգոթա։ Տեր Հիսուս, ոչինչ քեզ չկոտրեց, ոչինչ քեզ չի աստապեցրեց, դու միջև վերջ խոնարհությամբ, սիրով քո կյանքը դրեցիր։
Այսօր օկնի մեզներ ներելու սիրելու։ Այսօր օկնի մեզներ մարդկանց վրա մեր հույսը, մեր կյանքը չկառուցելու։ Այո, մարդը սխալական է, մարդը ընկնում է, բայց դու հավիտենական Աստված։ Դու միակն ես, որը չես փոխվում, Տեր։ Դու մեր կյանքը բացարձակ, բացարձակ քեզ հետ միայն ու քեզ հետ կապված լինի, Տեր։ Թող մեր բոլոր ակնկալիքները քեզանից լինեն, Հիսուս։ Եթե ես մարդուս չակնկալեմ, չեմ էլ կոտրվի։ Մովսես ակնկալեց, բայց չստացավ, փախավ, հեռացավ և հիասթափվեց։ Տեր, օգնիր այդ հիասթափությունից ապաշխարեմ։ Տեր, օգնիր վերադառնամ իրական այն, ինչ որ դու ուզում ես ինձ տեսնես, օգնիր ինձ տեր, որ չխանգարեմ քեզ։ Քո ողորմությանը, քո զորությանը, որտեղ դու ուզում ես կառուցես իմ մեջ քո արքայությունը։ Դու ուզում ես կառուցես իմ մեջ քո հավիտենությունը, Տեր, որտեղ հավիտենական կյանքը դրսի նշանը չէ, դա մեր սրտերի ու հոգիների մեջ է։ Տեր Հիսուս, հիմա օրհնում եմ քո ժողովուրդը, որ այստեղ հավաքված է։ Եվ ես ասում եմ, Տեր, դու հաղթողներ ես կանչել քո ժողովրդին։ Դու պարտվողներ չես կանչել, որտեղ դու հաղթող Աստված ես, և այդ հաղթությունը դրել ես մեր սրտերի մեջ։ Տեր, օգնին հաղթենք ամեն դժվարությանը, սուքին, ցավին, ամեն նեղություններին, և առաջ գնանք, Հիսուս։ Այո, Տեր, շատ անգամ ձախողել ենք, շատ անգամ ընկել ենք, շատ անգամ սխալվել ենք, բայց այդ շատ անգամը չի նշանակում միշտ։ Դու կարող ես իրավիճակ փոխել, Տեր։ Խնդրում եմ, Տեր, օգնիր այստեղ ամեն մարդկանց վերաբերվելու քեզ հետ, ոչ թե որպես մեկը, որ ինձ բան պետք է վերցնել, այլ որպես կատարյալ Աստված, որ կյանքեր ես փոխում, Տեր։ Ես հիմա հոգոթում եմ, Տեր, ամեն տկարության, ամեն դժվարության համար, Հիսուս։ Տեր Հիսուս, մեր ամեն ձախողումների, տառապանքների, ցավերի, սխալ որոշումների համար, Տեր Հիսուս, ողորմա։ Եվ քո զորությունը իջեցնում ես վրա, Տեր։ Այստեղ կա մարդ, որ վիրավորված է իր ծնողից։ Եվ այդ վիրավորանքը այնքան խորն է, որ որևէ մեկ բժշկություն չի տեսնում։ Այստեղ մարդ կա, որը վիրավորված է իր ծնողից։ Եվ այդ ցավը, հոգու ցավը, տառապանք է։ Քանի դեռ առիթ ունես, գնա և ազատագրվի։ Վաղը քո ծնողը քեզ հետ չի լինի։ Քանի դեռ առիթ ունես, գնա և ազատագրվիր այդ բեռից, այդ ծանրությունից։ Դու դրանով չես վնասել նրան, դու քեզ ես վնասել։ Հիսուսի անունով, Տեր, Սուրբ Հոգի, խոսիր։ Սուրբ Հոգի, խոսիր, խնդրում եմ։ Խոսիր, Սուրբ Հոգի։ Դու կարիք ունես ներելու, որ ազատագրվես։ Դու կարիք ունես թողնելու, որ ազատագրվես։ Հիսուսի անունով, Հիսուսի անունով։ Հիլորե դեբեսին դրեք, լորե դեբեսի դրեք, քարաբապ լեն դրեք, լորե դեբեսի։ Սուրբ Հոգին շարժվում է այստեղ, այս վայրում։ Սուրբ Հոգին շարժվում է, եթե հավատաս, տիրոջ ողորմությունն ու փառքը պիտի տեսնես։ Դու շատ վախեցել ես սկսելու այն, ինչ որ միշտ երազել ես։ Դու վախեցել ես սկսելու այդ գործ, այդ աշխատանքը։ Տեր ասում է քեզ, ես քեզ հետ եմ, ես քեզ կօգնեմ։ Հավատքով սկսիր և այդ ամենի մեջ թող Աստծո փառքը երևնա։ Այն ինչ որ վախերը կապել են, այսօր Տեր արձակում է։ Այն ինչ որ վախերը կապել են, այսօր Տեր արձակում է։ Դու ձախողած չես։ Դու անհաջող չես ու անհաջողակ չես։ Դու լքված ու անարգված չես, Հիսուսը սիրում է քեզ։ Թույլ տուր Հիսուսը բարձրացնի քեզ այդ ամեն թերարժեքությունից, այդ ամեն թերագնահատությունից Հիսուսի անունով։ Ընդունիր Աստծո սերը ու ներումը։ Ընդունիր Աստծո ողորմությունը, արի Հիսուսին, կյանքը տուր Հիսուսին, և քո դատարկ ընթացքի սրտին վերջ կտրվի, դատարկ է քո սիրտը, անընդհատ վիրավորել ու վիրավորանք։ Տերն ասում է, սիրտը տուր ինձ որդիս, սիրտդ ինձ տուր։ Տեր Հիսուս, քեզ եմ տալի կյանքս։ Տեր, ես շատ անգամ ձախողել եմ իմ փոխհարաբերությունը իմ կնոջ հետ, ամուսնու հետ, իմ երեխաների, ծնողների հետ, ձախողել եմ իմ ընկերական շրջապատի մեջ, եկեղեցու մեջ, Տեր, օգնիրից, օգնիրից, ճիշտ վերաբերվեմ իմ շուրջը գտնվող մարդկանց հետ, Տեր, և ընդունեմ ու սիրեմ ոնց որ կան, Հիսուսի անունով։